Վերջապես ես մտա եթեր։ Սպասեմ միջև միանաք։ Ահա։ Կխնդրեմ կոմենտներում գրեք, նորմալ լսում, նորմալ տեսնում եք։ Բարև բոլորին, բարև, ովքեր միանում են։ Ահա, ոնց որ նորմալ լսում եք։ Կոմենտներում գրեք, խնդրում եմ, որ համոզված լինեմ, որ ամեն ինչ կարգին է, թե չէ այսօր ինչ որ տեխնիկական խնդիրները շատ անհանգստացրեցին։ Ուղիղ մի ժամ ես չէի կարողանում եթեր մտնել։ Դե շատ լավ է, որ ամեն ինչ լսվում է, ահա, միանում են, կամաց, ահա, շատ լավ, դուք միջև կմիանաք, ես մի փոքր ներկայացնեմ, հա, այսօր ինչի մասին ենք խոսելու ու ընդհանրապես ինչ պիտի լինի այսօրվա եթերի ժամանակ, ինչ եք դուք լսելու։ Ուրեմն, սիրելիներս, քանի դեռ դուք միանում եք, ես կսեմ արդեն, այսօր պիտի խոսենք մի շատ մեզ համար հայտնի, հա, այսպես ասեմ, մեր ընկերության համար հայտնի կնոջ մասին, իր պատմության մասին, և նաև ես ձեզ մի քանի հուշումներ կտամ, թե ինչպես կարելի է աշխատել սոցցանցերում ավելի էֆեկտիվ տարբերակով և ընդհանրապես նրա խորհուրդները, ես մի փոքր ձեզ հետ կկիսվեմ, այսպես ասած, որպես օգնություն մեր երեկվա վեբինարի արդյունքներից, հա, թե ինչ քաղեցինք մենք մեզ համար, որովհետև իրոք շատ կարևոր է լինել այդպիսի վեբինարներին, որովհետև այդտեղ դուք շատ ստանում եք և մոտիվացիա, և ստանում եք շատ գիտելիքներ, և շփվում եք, ասենք, նման լիդերների հետ ու հասկանում եք, որ շատ տեղ ունենք դեռ աճելու, ինչքան ուզում եմ մենք կայանանք այստեղ, հա, ինչքան ուզում եմ մենք մեզ կայացած համարենք, բայց միևնույն է միշտ աճելու տեղ կա ու միշտ պիտի ձգտել ավելիին։ Ուրեմն Աննա Կանտերայի մասին երևի ովքեր այս խմբում վաղուց են և ովքեր մեր ընկերությունում են, իրենք գիտեն, իսկ ովքեր խմբում նորեկ են և չգիտեն թե ով է նա, ասեմ մեր ընկերության ամենաբարձր ստատուսում գտնվող անձնավորություն է, դա կոչվում է ամբասադոր, հա, ավագ ամբասադոր, այսպես ասեմ, ռուսերեն իսպանիցիննի ամբասադոր, այսինքն ոնց որ գործադիր ամբասադոր։ Ուրեմն 32 տարեկան է այդ կինը, բավականին երիտասարդ և հիմա շաբաթական ստանում է, այսպես ասեմ, 120 միլիոն դրամ, մոտավոր հաշվարկներով, եթե կուրսերը, այսպես ասած, հաշվենք, 120 միլիոն դրամ մեկ ամսում ստանում է այդ կինը։ Եվ երեկ մենք լսում էինք իր վեբինարը, և նա կիսվում էր իր փորձով, ինչպես են աշխատում իրենք, որ հասել է այդպիսի արդյունքների, ու ընդհանրապես իր կյանքի պատմությունը պատմեց, բավականին հետաքրքիր և բավականին հուզիչ պատմություն էր։ Նախ ասեմ, որ ցանկացած մարդ իր կյանքում հաստատ հանդիպում է դժվարությունների, բոլորիս մոտ եղել են և լինում են դժվարություններ, և բոլորս էլ ընդհանրապես դեռ շատ դժվարությունների ևս պիտի հանդիպենք, ուղղակի այստեղ արդեն կախված է մարդու ուժեղ տեսակից, թե որքանով է նա պատրաստ հաղթահարելու դժվարությունները, հա, մի արտահայտություն էլ կա, որ ասում են Աստված ամեն մարդու տալիս է իր դժվարությունները հաղթահարելու կարողությունների չափով, այսինքն եթե դուք ուժեղ եք, բնականաբար կյանքում շատ ավելի մեծ դժվարությունների կարող եք հանդիպել, և դա ևս մի փորձություն է հաղթահարելու այդ դժվարությունը և ավելի կայանալու ընդհանրապես կյանքում։ Ուրեմն այդ փխրուն փոքրիկ կինը, այսպես ասեմ, որտեղ իրոք ինքը շատ նիհարիկ փոքրիկ, 32 տարեկան է, 13 տարեկան հասակում իր հայրը մահացել է և ընտանիքի միակ պահողը եղել է իր հայրը։
Դե պատկերացրեք ինչ կկատարվեր, հա, ինքը փոքրիկ քույրերը, մայրը չէր աշխատում, եւ մայրը տեղափոխվում է ուրիշ տեղ աշխատելու, ինքն էլ սկսում է օգնել մորը։ Ու պատմում էր իր զգացողությունները, թե ինչպես էր անհամբեր սպասում իր 16 տարին լրանալու, որպեսզի անձնագիր հանի եւ որպեսզի կարողանա ինքն էլ աշխատել ու մորը օգնել։ Շատ էմոցիոնալ պատմում էր իր այդ տարիների զգացողությունները եւ մի խոսքով 16 տարին երբ լրանում է, նա սկսում է արդեն աշխատել է եւ խանութում, աշխատել է եւ ռեստորաններում, մի խոսքով տարբեր, այդպես պատմում էր, որ ինքը ամենտեղ, այսպես ասած, ձեռքը գցել է եւ վերջապես մի օր ծանոթացել է ցանցային բիզնեսին։ Նրան գրավել է ոչ թե ինչ-որ մի ընկերություն, այլ հենց գաղափարը, որ մարդիկ գալիս են այստեղ եւ կարողանում են մեծ արդյունքների հասնել։ Այդպես նա իր առաջին ընկերությունն է ընդունվում, ամեն ինչ շատ լավ է լինում, նա ընդամենը 2 ամսում, 2 թե մի, չեմ հիշում ճիշտն ասած, հասնում է շատ մեծ հաջողության այդ ընկերությունում։ Այնուհետև այդ ընկերության գործերը սկսում են վատանալ եւ այսպես ասած ոնց որ ամեն ինչ փլուզվի իր համար։ Ու սկսում է մտածել ինչ ուղիներ կարելի է փնտրել գումար վաստակելու, ինչպես կարող է իր ընտանիքին օգնել, հա, նա արդեն ոնց որ 3 երեխա ունի, ասեմ, ու ամուսնալուծված է այդ կինը։ Այսպես տարբեր ուղղություններով, տարբեր մասնագիտություններով ինքը դպրոցը չի ավարտում եւ շատ մեծ թախիծով էր պատմում, թե ինչպես էին ուրիշ երեխաներ գնում իրենց ավարտական երեկոյին, որովհետեւ իրենք կարող էին այդ գումարը մուծել, իսկ ինքը չէր գնացել ավարտական երեկոյի, որովհետեւ չուներ գումար այնտեղ լինելու համար, չէր կարող մասնակցել ավարտական երեկոյին։ Ու այդպես պատմում էր իր զգացողությունները, թե ինչ է զգացել այդ ժամանակ։ Համոզված եմ շատերի մոտ կլինեն մի վայրկյան, մեզ միացող կա, հիմա միացնեմ։ Շատերը կլինեն, ովքեր կզգան այդ զգացողությունները։ Հիմա շատ կան մարդիկ, ովքեր կարիք ունեն գումար վաստակելու, շատ, անչափ, անհամար, շատ կան մարդիկ, ում կարող ենք մենք օգնել։ Եվ հիմա ես ինչի եմ ձեզ պատմում Կանտերայի օրինակը, որպեսզի հասկանաք, թե ինչ դժվարությունների միջով է անցնում մարդը, որպեսզի հասնի ամենաբարձր աստիճանին։ Որպեսզի հասկանաք, որ դուք ցանկացածդ, ձեզանից յուրաքանչյուրը, ինչպես նաև ես եմ ինձ հետ միշտ այդպես խոսում, որ ես կարող եմ հասնել այդ արդյունքին։ Մենք պետք է հատուկ ջանք գործադրել, հատուկ ճշգրիտ գործողություններ անել, հատուկ ճիշտ ձևով շարժվել եւ լսել այն ամենը, ինչ սովորացնում են ձեզ արդեն փորձառուները, վերցնել արդեն իսկ իրենց անցած ուղին, վերցնել իրենց փորձը, որպեսզի այդ նույն սխալները դուք ինքներդ չկրկնեք։ Բայց ամեն դեպքում կյանքում դժվարություններ միշտ հանդիպելու են եւ ասեմ ձեզ որոշել էր ինքը ռեստորանային բիզնես բացել։ Այդ ռեստորանային բիզնեսում ասում եմ ես անընդհատ դեպի մինուս էի գնում, անընդհատ պարտքեր, այդպես կուտակվեցին, ու ասում եմ ես զգում էի, որ ես արդեն խրվել եմ ու չեմ կարողանում դրա տակից դուրս գալ։ Եվ իր ծանոթներից մեկը գալիս է ու պատմում է, որ կա այսպիսի ընկերություն ու ասում եմ ես սկսեցի արդեն ուսումնասիրեցի ընկերությունը, ուսումնասիրեցի պատմությունը, ուսումնասիրեցի ղեկավարներին, ովքեր են նրանք, ինչ սկզբունքներ ունեն, ինչ արժեքներով են շարժվում, եւ ասում եմ ես ամբողջությամբ կլանվեցի այս ընկերությամբ։ Ու այդպես նա սկսել է ուսումնասիրել ու ծանոթացել է նաեւ Stormy-ին, որպես այս անդամ, քանի որ իրենք Stormy-ի հետ վաղուց էին իր նախորդ ընկերությունից, բայց ասում է ես նախորդ ընկերությունում ապրում դերները, հասկացա, որ ամեն դեպքում շատ լավ էր, ինձ դուր էր գալիս ամենը, բայց դա այն չէր, ինչի մասին ես երազում էի։ Իսկ արդեն ծանոթացել է Stormy Wellington-ին, որը իր սպոնսորն է, ինչ գիտեք բոլորդ, նա ասում է ես տեսնում էի, թե ինչպես են ապրում։
ես տեսնում էի, թե ինչպես է նա ապրում կյանքում եւ տեսնում էի, թե ինչպես էր նա ապրում այս ընկերությունում, ինչպես էր նա ապրում այս ընկերության ամեն ինչով, եւ պրոդուկտով, եւ բիզնեսով, եւ մարդկանց օգնելու ցանկությամբ։ Ու ասում այդ ամեն ինչը մտել է իր մեջ, այդ բոլոր զգացողությունները, ու սկսել է ինքը բոլոր իր ծանոթներին զանգահարել եւ տեղեկացնել, որ կա նման ընկերություն, կա նման պրոդուկտ, բոլոր ծանոթներին, ասում եմ, եթե մարդ կլիներ, որ ենթադրենք 300 մարդու մի տարվա մեջ կզանգեր, ես 300-ուն ասում եմ մի օրվա մեջ կզանգեմ։ Այդ կարգի խորացած, այդ կարգի ինքը գաղափարով տարված, բոլոր իր ծանոթներին զանգահարել, խառնել է բոլորին աջ ու ձախ եւ տարվել այդ մտքով, որ ինքը այստեղ պիտի հասնի հաջողության։ Ու ուզում եմ հասկանալ, ինչքանով է կարևոր, որ մարդը գիտակցում է ինքը ուր է եկել եւ ինչի համար։ Սա շատ կարևոր բան է, որովհետեւ դուք առաջին հերթին պիտի ընտրեք ձեր ինչուն։ Ինչի համար եք դուք այստեղ։ Ինչի համար եք եկել այստեղ։ Դուք պիտի այնքան մեծ ինչու ունենաք, որ նույնիսկ ասենք դրա մասին մտածելուց ձեր լացը գա։ Որովհետև միայն այդ ձեր ինչուն պիտի ձեզ դրթի, որպեսզի դուք անեք շատ մեծ գործողություններ։ Միայն այդ ինչուն պիտի ձեզ դրթի, որ դուք հասնեք հաջողության։ Պատկերացրեք, շատ կան չէ մարդիկ, որ ուզում են նիհարեն։ Շատ կան մարդիկ, որ ուզում են գումար վաստակել։ Ինչու։ Մարդը ինչի է գալիս այստեղ։ Ձեզանից ցանկացած մեկը ինչի է գտնվում այստեղ։ Վերցրեք թուղթ ու գրիչ ու ձեզ համար գրեք ձեր ինչուն, թե ինչու եք դուք այստեղ, կամ ինչու դուք կուզենաք միանալ մեր թիմին, եթե այստեղ կան մարդիկ, ովքեր դեռ չեն հանդիսանում մեր ընկերության անդամ, նշեք ձեզ մոտ այն կետերը, որոնք ձեզ կստիպեն գործողություններ անել։ Ինչու եք դուք այստեղ։ Ինչի եք ուզում հասնել։ Մարդկա ուզում է նիհարել։ Նիհարելը նրա ինչուն է, ինչի համար նա միացել է այստեղ։ Մարդկա ուզում է շատ մեծ հաջողության հասնել։ Ինչու է մարդը եկել այստեղ։ Մարդիկ կան վարկեր ունեն, պարտքերի տակ խրված, շատված վիճակով, ընտանիքը չեն կարողանում կերակրել, երեխաներին չեն կարողանում հագցնել, իրենց ցանկացած շորերը չեն կարողանում առնել, հա, ինչու։ Այդ դա հենց մարդու ինչուն է, թե ինչի համար է նա այստեղ, որպեսզի կարողանա գումար վաստակել, իր երեխաներին պահել, իր ուզած ձևով ուր ուզի գնա, իր ուզած տունը ունենա, գնա ճամփորդելու, որպեսզի նաև իր առողջությունը կարգավորի, որպեսզի նաև գեղեցկանա, հա, սա հենց այն ինչուներն են, որ կարան լինեն մարդու մոտ, բայց այդ ինչուն պիտի հասնի այն աստիճանի, որ մարդը դրա մասին մտածելուց իրոք լացը գա, որ դա իրեն պիտի ստիպի, որ ինքը գործողություններ անի։ Այ հենց սա այդ ինչուն է, դուք պիտի ձեզ համար գտնեք այդ ինչուն, ինչի համար եք դուք այստեղ։ Ես կարող եմ շատ օրինակներ բերել, որ մարդիկ այստեղ եկել են, չէ, ու արդյունքի չեն հասել, դուրս են եկել, որովհետև նրանք չեն ունեցել իրենց ինչուն, հասկանում եք։ Մարդը եղել, որ ֆինանսապես ապահոված է եղել, եկել է այստեղ, ուղղակի, այսպես ասած, փորձելու։ Սակայն դա չի եղել իր ինչուն, այսինքն իր ֆինանսը իրեն այդքան չի նեղացրել, որ ինքը որոշեր ամեն ջանք ներդնել, որ հասնի իր ինչուին, հասկանում եք։ Մարդը պիտի վառվի այդ մտքով, մարդը պիտի ձգտի դրան, մարդը պիտի ամեն ինչ անի, որ հասնի դրան, իսկ դա գալիս է հենց այդ ինչուից, եթե դուք չունենաք հստակ որոշած ձեր ինչուն, դուք երբեք չեք կարող հասնել դրան, որովհետև դրա մասին մտածելիս դուք պիտի ուղղակի խանդավառվեք, հասկանում եք։ Հիմա ես պիտի պարտադիր դուք գիտեք ոնց մարդկա ասում ուզում եմ նիհարեմ, բայց երբ հարցնում ես ինչքան ինքը չի իմանում կոնկրետ չի իմանում ինքը ինչքան է ուզում նիհարի։ Այդ ինչուն չկա, հասկանում եք, ինչուն չկա։ Օրինակ ես ասում եմ հիմա այս բայի դրությամբ ես ուզում եմ նիհարեմ 15 կիլոգրամ, ես դեռ ուզում եմ, այդքան տեղ ունեմ, հա, նիհարելու։
Այսինքն ես գիտեմ, որ իմ ջանքերը ես պիտի ուղղեմ ամեն կերպ, որպեսզի 15 կիլոգրամ նիհարեմ։ Դա իմ ինչուն է, հա, թե ինչի համար եմ ես օգտագործում այս պրոդուկտները, դա իմ ինչուն է, թե ինչի համար եմ ես ուզում օգտվել բոլոր այն տեսականուց, որոնք կա ընկերությունում կոնկրետ ուղղված նիհարելու համար։ Նաև ես ուզում եմ առողջ լինել, ինչու, որովհետև ես ունեցել եմ գլխացավեր, որ ինձ շատ խանգարել են, ինչու, որովհետև իմ ճնշումը բարձրանում էր և դա ինձ շատ խանգարում էր, ինչու, որովհետև ես ամբողջ օրը էներգիա չէի ունենում և ամբողջ օրը մի տեսակ քնած վիճակ էր ինձ մոտ, հա, ինչու, որովհետև ես ունեցել եմ այն պատճառները, որոնք ինձ դրդել են, որ հիմա ես օգտագործեմ այն միջոցները, որ ինձ ավելի առողջ են դարձնում, որովհետև ես չեմ ուզում էլ ունենալ գլխացավ, չեմ ուզում ունենալ վատ առողջություն, չեմ ուզում շուտ հիվանդանալ, չեմ ուզում, որ ամբողջ օրը ես էներգիա չունենամ, հասկանում եք, սրանք ինչուներ են, բայց սրանք այն ինչուն չեն, որի մասին մտածելիս ես ուզենամ լացել, բայց շատ կան պատճառներ, որ այդ պատճառները դրդում են ինձ կատարել գործողություններ, որ հասնեմ ես իմ այդ ինչուի պատասխանին։ Ուզում եմ հասկանաք, որ չիմանալ ինչի համար եք դուք այստեղ, դա նույն բանն է, ոնց որ դուք նստեք նավ ու դուրս գաք բաց օվկիանոս ու չիմանաք ուր եք գնում։ Դա նույն բանն է։ Պատկերացրեք դուք նստում եք նավ ու դուրս եք գալիս բաց օվկիանոս։ Ձեր առջև ոչ մի բան չի երևում ու դուք չգիտեք, թե ինչքան եք գնալու։ Ու դուք չգիտեք, թե ուր եք գնում։ Հասկանում եք։ Երբ դուք չունեք ձեր պլանը, այսինքն սկզբից դուք պիտի դնեք ձեր նպատակը, ինչու եմ ես այստեղ, ունենաք ձեր նպատակը, այնուհետև դուք պիտի դրան հասնելու համար ունենաք պլան, եթե դուք պլան չունեք, դա նույն բանն է, էլի եմ ասում, ոնց որ դուք դուրս գաք բաց օվկիանոս ու չիմանաք ուր եք գնում, ինչքան է տևելու ձեր այդ ճամփորդությունը, որ կողմ եք գնալու, որ ուղղությամբ եք գնալու, ինչքան ժամանակից, ինչքան քանի օրից, ամսից, չգիտեմ, դուք կտեսնեք այդ ցամաքները, հա? Դուք չգիտեք, ոչ մի բան չգիտեք։ Իսկ երբ դուք ունենում եք կոնկրետ հստակ մշակված պլան, դուք արդեն գիտեք, թե ինչ գործողություն պիտի անեք այսօր, ինչ գործողություն պիտի անեք վաղը, ինչ գործողություն պիտի անեք մյուս օրը, ինչ գործողություն պիտի անեք առհասարակ այս ամիս, որպեսզի հասնեք ձեր տվյալ կոնկրետ նպատակին։ Ենթադրենք դուք այս ամիս ուզում եք, ասենք, վաստակել $200, հա? Սկսեմ քչից, որովհետև բնականաբար նորեկները, որ գալիս են, եթե ցանցային բիզնեսում փորձ չունեն ընդհանրապես, իրենք $200 կարող են աշխատել։ Մեծ գումարներ միանգամից մի ասեք մարդկանց, որ իրենք այստեղ մեծ գումարներ կարող են աշխատել, բնականաբար օրինակներ շատ ունենք, որ մարդիկ մեծ գումարներ են վաստակում, բայց ամեն դեպքում $200 մարդուն ավելի հասանելի է թվում, երբ մարդը նոր է գալիս, քան ասենք, որ դուք ասեք $1000 կաշխատես հենց առաջին ամսում կամ երկրորդ ամսում, հասկանում եք, սա ավելի խելքի մոտ է։ Հիմա ուզում եք վաստակել $200, ձեզ ինչ գործողություններ են պետք անելու համար։ Ձեզ պետք է ընդհանրապես, որպեսզի 10 մարդ գնի պրոդուկտ։ Դրանք կլինեն հաճախորդներ, դրանք կլինեն ձեր գործընկերներ, բայց ձեզ պետք է, որ 10 մարդ մինիմում 20 բալով գնի պրոդուկտ։ Դա եղավ ձեզ $200։ Ճիշտ է։ Երեխեք, խնդրում եմ, կոմենտներում արձագանքեք, որպեսզի ես հասկանամ, որ նորմալ լսվում է իմ ձայնը ու դուք հասկանում եք ես ինչ եմ ասում ձեզ։ Լսվում է նորմալ, ամեն ինչ կարգին է, հուսով եմ կապը չի ընդհատվել։ Որովհետև ես ձեր կոմենտները կարելի ասել չեմ տեսնում, ընդամենը մի 2 սմայլիկ եմ տեսել։ Ուզում եմ հասկանալ, ամեն ինչ նորմալ է, լսվում է, տեսնում եք։ Շատ լավ։ Տեսեք, ուրեմն
Եթե դուք product եք ուզում վաճառել, ուրեմն դուք պիտի լինեք ձեր product-ի product-ը։ Հա։ Ինչի համար եմ ես սա ասում, որովհետև եթե դուք վաճառում եք առողջության ու գեղեցկության product-ներ, ձեր արտաքին տեսքը արդեն իսկ ինքը պիտի ցույց տա ձեր product-ի արդյունավետությունը։ Դուք չեք կարող վաճառել մարդուն մի product, երբ դուք ինքդ ներկայացնում եք, որ ես օգտվում եմ այս product-ից, բայց ձեր վրա ոչ մի ձև չի ազդել այդ product-ը։ Հասկանում եք, մարդիկ չեն հավատա ձեզ։ Այսինքն, եթե նիհարելու product ենք մենք ուզում մարդուն առաջարկել, նախ մենք ինքներս պիտի ունենանք արտաքին տվյալները համապատասխանաբար, որ մարդուն ասենք, գիտես, ես օգտագործեցի, նիհարեցի։ Քեզ էլ եմ խորհուրդ տալիս, որ դու էլ օգտագործես, եթե ունես ավելորդ քաշի խնդիր, դու էլ նիհարես։ Այսինքն, հիմա ոնց է, չէ, ես օգտագործեցի, ես նիհարեցի, ամբողջ իմ սոցցանցերում տեղադրեցի, մարդիկ տեսան, որ իրոք ես այդ product-ը օգտագործեցի ու քաշս նվազեց։ Բայց եթե մարդը ոչ մի ջանք չի գործադրում, ոչ մի բան չի անում, ուղղակի առաջարկում է product, բնականաբար նրան չեն հավատա։ Հիշում եք, երբ մենք նոր էինք սկսում ու նկարներ էինք տեղադրում, երբ ասենք շատ գերկին ինքը նիհարել էր, բայց ոչ այնքան շատ, իհարկե դա կարճ ժամանակահատվածում էր նիհարել այդ կինը, բայց այն շատ գերի համեմատ այդ նիհարածը արդեն երևում էր, որ այդ կինը նիհարել է, եւ մարդիկ սկսեցին արդեն արձագանքել, բա էս ինչպես է ստացվել, դուք նիհարելու product-ներ եք գովազդում, բայց բոլորը չաղկանայք են այդտեղ, հա, բայց չեն նայում, թե ինչ տեսք է ունեցել այդ կինը մինչև դա եւ ինչպիսին է դարձել հիմա։ Այսինքն այդ տարբերությունը, որ ակնթայտ երևում էր, ու նաեւ այնտեղ ժամկետներ նշված, թե ինչքան ժամկետում է այդ կինը նիհարել, հա, այդ ժամանակահատվածը շատ կարճ ժամանակահատված էր, որպեսզի կինը միանգամից, ասենք, շատ գեր վիճակից դառնար այսքան։ Դրա համար դուք պիտի լինեք ձեր product-ի product-ը։ Հասկանում եք, դուք ինքներդ պիտի այնպես, ոնց որ այդ դեմոնստրացիան, հա, որ անում ենք, մենք ինքներս մեզանով պիտի մարդկանց ցույց տանք։ Այսինքն, երբ ես ուզում եմ թեյը գովազդել, ես չեմ դնում թեյի գովազդ, ես չեմ դնում թեյի նկարը ու գովազդ, ես ասում եմ, ես ինքս օգտագործում եմ այս product-ը եւ ունեմ այսպիսի արդյունք, որովհետեւ դրան մարդիկ ավելի շատ են հավատում, քան որ ես ինչ որ նկար դնեմ ու ասեմ, սա շատ լավ product է, կարող եք օգտագործել, հասկանում եք։ Մարդիկ իմ վրա պիտի տեսնեն, որ ինձ հավատան։ Դուք ինքներդ պիտի լինեք ձեր product-ի product-ը։ Ես խորհուրդ եմ տալիս ընկերությունում ընդհանրապես, ինչքան նոր product դուրս է գալիս, փորձեք միշտ, փորձեք, որովհետև դուք երբ մարդկանց սկսում եք պատմել դրանց մասին, նախ ինքներդ պիտի ձեզ վրա զգացած լինեք, թե դա ինչ է։ Հիմա մենք ունենալու ենք նոր product-ներ, հա։ Մի վարքյան կներեք։ Հիմա մենք ունենալու ենք նոր product-ներ, կոնկրետ սպիրուլինան, չէ, ու դեմքի սպրեյը։ Սրանք դուք պատկերացնում եք մարդկանց մոտ ինչ արձագանք կլինի, երբ դուք ցույց տաք, թե ինչպես եք այդ սպրեյը ցանում ու ձեր դեմքը, ասենք, ինքը փոխվում է։ Բնականաբար մարդիկ իրենց տեսածին, կենթանի տեսածին, հա, երբ տեսնում են, ու մանավանդ ձեզ ավելի շատ են վստահում, որովհետև ուրիշների արդյունքը երբ մենք ներկայացնում ենք, շատ ես համոզված եմ, որ ձեզ մոտ են եղել դեպքեր, որ շատ ժամանակ մարդիկ մտածում են, նկարները Photoshop են արվել, այս վիդեոները հատուկ սարքել են այսպես, չէ՞։ Իսկ երբ դուք կենթանի օրինակ կանգնեք մարդուն ցույց տաք, բնականաբար արդեն ուրիշ մտածելու բան մարդը չի ունենում, հատկապես երբ ձեր ծանոթ մարդիկ են տեսնում։ Ինձ օրինակ շատ մարդիկ իմ ծանոթներից գրեցին, երբ ես իմ արդյունքները տեղադրեցի, հենց իմ ծանոթները սկսեցին ինձ գրել։ Լիլ ջան, ես ինչքան ես նիհարել, ինչ ես արել, ոնց ես արել, այ հենց իմ սեփական արդյունքը իմ ծանոթներին բերեց դեպի ինձ։ Հասկանում եք։ Դրա համար ձեզանից յուրաքանչյուրը պիտի լինի product-ի product-ը։ Եթե դուք ուզում եք ձեզ մոտ լավ առաջ գնա բիզնեսը, դուք պիտի առաջին հերթին օգտագործեք ձեր սեփական ընկերության product-ը։ Դուք պիտի ուղղակի սիրահարվեք նրան։
որովհետև միայն այդպես միայն այս խանդավառված վիճակով դուք կարող եք մարդկանց առաջարկել, որ իրենք էլ օգտվեն դրանից։ Հավատացեք, մարդիկ զգում են ամեն ինչ։ Եթե դուք տրամադրություն չունենաք, նույնիսկ գրավորից ես զգում եմ, երբ մարդը տրամադրություն չունի։ Նույնիսկ ես երբ կարդում եմ մարդու գրածը ուղված ինձ, հա, ասենք։ Մարդու հետ խոսելիս ես զգում եմ նա երբ տրամադրություն չունի։ Իմ թիմակիցները դա շատ լավ գիտեն, ովքեր իմ առաջին գծում եմ, ես իրենց հետ որ շփվում եմ հաճախակի, իրենք շատ լավ գիտեն դա, երբ տրամադրություն չեն ունենում ու ինձ գրում են, ես անպայման հարցնում եմ, ինչի տրամադրություն չունես։ Այնպես չի, որ ինչ որ հատուկ բառեր եք գրում, բայց դա զգացվում է։ Այնպես որ ձեր տրամադրությունը նույնպես աշխատեք, որ միշտ լինի դրական, միշտ լինի պոզիտիվ, մարդկանց հետ խոսեք ժպտալով։ Մարդկանց նույնիսկ գրեք ժպտալով, հավատացեք, դա ևս զգացվում է։ Այնպես որ, եթե դուք կլինեք ձեր պրոդուկտը, կգրավեք շատ մարդկանց, իսկ բնականաբար շատ մարդկանց գրավելով, արդեն ձեր գումարը ևս շատ կլինի, հա, այսպես ասած, պրոդուկտը բերում է նաև իր հետ ֆինանս ձեզ համար, ինչքան շատ դուք գովազդեք ձեր պրոդուկտը, չեմ ասում նկարներ տեղադրելով, այլ ինքներդ ձեզանով։ Դա այդպես միայն դուք այդպես կարող եք առաջ գնալ։ Մարդկանց ստիպեք հասկանալ, որ սա իրոք այն պրոդուկտն է, որ պետք է իրենց։ Եվ մի բան էլ ասեմ, մարդկանց երբ դուք առաջարկ եք անում, մի արեք այդ առաջարկը խնդրողի կարգավիճակով, որովհետև դուք իմացեք, դուք մարդկանց լավություն եք անում։ Մարդկանց տալիս եք հնարավորություն գումար վաստակելու, մարդկանց տալիս եք հնարավորություն նիհարելու, մարդկանց տալիս եք հնարավորություն առողջ լինելու, իսկ դա միայն ու միայն լավ բան է նշանակում, հասկանում եք, դուք մարդկանց լավն եք տալիս։ Իհարկե նրանք կարող են չհասկանալ, բայց դա կախված է արդեն նրանից, թե դուք ինչպես եք ներկայացնում դա։ Եթե դուք վստահ չլինեք ձեր պրոդուկտի վրա, եթե դուք վստահ չլինեք ձեր ընկերության վրա, դուք երբեք չեք կարող մարդկանց առաջարկ անել ու գրավել, որովհետև նրանք այդ անվստահությունը ևս զգացվում է։ Ես հավատացնում եմ ձեզ, անվստահությունը, եթե անտրամադիր, անվստահ կերպով դուք մարդուն առաջարկ անեք, իմացեք ավելի լավ է այդ առաջարկը չանեիք, որովհետև դա միանշանակ զգացվում է, միանշանակ։ Ինչպես դուք կտաք, այնպես էլ հետ է վերադարձնում ձեզ տիեզերքը, այնպես որ միայն դրական տրամադրված, միայն մարդկանց լավը տալու ու միայն լավություն անելու, միայն մարդկանց օգնելու, այս մտքերը պետք է լինեն ձեր ուղեղում, որ դուք օգնում եք մարդկանց գումար վաստակել, օգնում եք մարդկանց իրենց կյանքը փոխել եւ օգնում եք մարդկանց, որպեսզի իրենք լինեն առողջ ու ինչու՞ չէ նաեւ նիհարեն, չէ՞ որ նիհարելը շատ-շատերի համար երազանք է։ Շատերի համար էլ գիրանալն է երազանք եւ մեր պրոդուկտները նաեւ օգնում են, որպեսզի մարդը գիրանա նյութափոխանակության կարգավորման շնորհիվ։ Այնպես որ այս զգացողությունը պիտի ձեր մեջ պարտադիր լինի, պարտադիր, որ դուք մարդուն լավություն եք անում, դուք մարդուն լավ բան եք առաջարկում, ոչ թե խնդրում եք, որ միանա ձեր թիմին, ոչ թե խնդրում եք, որ օգտագործի նիհարի, տեսնի ինչ կլինի, ինչ չի լինի, այլ վստահ դուք մարդուն պիտի ասեք, որ ես քեզ առաջարկում եմ այն միջոցը, որ կփոխի քո ամբողջ կյանքը, ես քեզ առաջարկում եմ այն ընկերությունը, որի հետ համագործակցելով դու ամբողջ կյանքդ կփոխես, ինչու՞։ Որովհետև դուք ինքներդ տեսնում եք, որ այստեղ մարդիկ գալիս են, շփվում են միայն դրական, պոզիտիվ, էներգիայով լի մարդկանց հետ, հասկանում եք, իսկ այդպիսի մարդկանց շրջապատը արդեն իսկ ենթադրում է, որ մարդը ևս վերափոխվում է, ևս դառնում է այդպիսին, լցվում է էներգիայով, կլանում է այդ էներգիան, արդեն իր կյանքում սկսում են դրական փոփոխություններ ու մարդը զգում է, որ իր կյանքում սկսում են փոփոխություններ։ Ուղղակի մի վախեցեք մարդուն առաջարկ անելուց, որովհետև վախը ոչ մի լավ բան չի բերի։ Եթե պիտի վախենաք մարդու հետ խոսել, ուրեմն սա ձեր տեղը չի, հասկացեք։ Սա ձեր տեղը չի, եթե դուք պիտի վախենաք մարդու հետ խոսել։ Որովհետև դուք ձեր գիտակցության մեջ պետք է մտցնեք առաջին հերթին ձեր գիտակցության մեջ, որ դուք մարդու լավություն եք անում։ Խնդրում եմ,
Հիմա կոմենտներում պատասխանեք։ Եթե դուք ինչ-որ մեկին լավ բան եք առաջարկում, դուք վախենալով եք այդ առաջարկում։ Եթե դուք գիտեք, ձեր ուղեղի մեջ դա արդեն իսկ ենթագիտակցորեն դուք գիտեք, որ մարդուն լավ բան եք տալիս։ Դուք կվախենաք մարդուն այդ բանը տակ։ Ենթադրենք, ինչ ասեմ, որ մարդուն ասենք տորտ սիրող մարդուն, որ տորտ տակ, իրան վախենալով կտակ այդ տորտը։ Խնդրում եմ կոմենտներում գրեք։ Ինձ հետաքրքիր է ձեր տեսակետը։ Համամիտ եք, չէ՞։ Հիմա դուք գիտեք, որ մարդուն լավ բան եք տալու, լավ առաջարկ եք անելու, առաջարկ, որը կփոխի իր ամբողջ կյանքը, պրոդուկտ, որը կփոխի իր ամբողջ ներքուստ առողջական վիճակը, իր օրգանների վիճակը, մարդը կլինի ավելի առողջ, մարդը կլինի ավելի լավը, ավելի դրական, ինչի եք վախենում այդ մարդուն առաջարկ անելուց։ Ինչի եք վախենում մարդկանց մոտենալուց։ Մոտենալ ասածը պարտադիր չի փողոցում ինչ-որ մեկին մոտենալ։ Վահե, մենակ մեր մասին չպիտի մտածենք, մենք նաև մտածում ենք մեր դիմացինների մասին։ Երեխեք, առաջի հերթին դուք ձեր ուղեղի մեջ դա նստացրեք, որ դուք մարդկանց միայն լավ բան եք առաջարկում։ Ու այդ դեպքում ձեր բոլոր վախերը կկորչեն։ Մարդը ասում է, ես վախենում եմ զանգեմ ծանոթիս ու հանկարծ մերժի ինձ։ Մարդը ասում է, ես վախենում եմ պոստ գրեմ ու հանկարծ այդ պոստը չկարդան մարդիկ կամ այդ պոստի տակ մտնեն ինչ-որ վատ բաներ գրեն։ Մարդը ասում է, ես վախենում եմ մեր պրոդուկտը առաջարկեմ, որովհետև մտածում եմ կարող է ինչ-որ վատ հետևանքներ թող։ Դուք հասկանում եք, կարող է ինչ-որ վատ հետևանք թողնի, այսինքն ոչ մի վատ հետևանք չի թողել, բայց արդեն իր ենթագիտակցության մեջ մարդը մտցրել է, որ կարող է, այդ կարողայով ինքը արդեն սահմանափակեց բոլոր իր դրական մտքերը, հասկանում եք։ Մենք ինքներս ենք մեր ուղեղը ղեկավարում։ Մենք ինքներս, եթե դուք ինչ-որ կասկածներ ունեք, եթե դուք մտածում եք, որ մարդիկ ձեզ սխալ կհասկանան, եթե ձեր մեջ կան ինչ-որ վախեր, ուրեմն ես բոլորին առաջարկում եմ, որպեսզի զբաղվեք ինքնակրթմամբ, որովհետև դուք պիտի ուսումնասիրեք եւ անձնային աճի թեմաները, պիտի ուսումնասիրեք եւ հոգեբանություն։ Ես ասեմ, որ մեր բիզնեսը կոնկրետ ինքը անընդհատ սովորելու ու ինքնակատարելագործվելու տեղ է։ Այստեղ դպրոց չի, որ ձեզ ամեն օր ինչ-որ բան, ոնց որ պահանջեն ձեզանից, առաջին հերթին դուք եք ձեր կյանքի պատասխանատուն եւ առաջին հերթին դուք պիտի ձեր բոլոր արարքների համար պատասխանատվությունը վերցնեք ձեր վրա ու նաեւ ձեր հաջողության համար պիտի պատասխանատվությունը վերցնեք ձեր վրա։ Ոչ թե մտածեք սպոնսորս լավը չի, սպոնսորս ինձ չի տալիս գիտելիք, ինձ չի տալիս, ես երբ որ նոր եմ ընդունվել, ես ամբողջ օրը ինտերնետը փորփրում էի։ Ես լիքը բաներ սովորել եմ ինտերնետից, լիքը բաներ սովորել եմ YouTube-ից, ես մինչև հիմա էլ ամեն օր երբ արթնանում եմ, բացում եմ YouTube-ը, նայում եմ վիդեո, նոր այդպես ես սկսում եմ իմ օրը։ Անկախ նրանից, թե իմ սպոնսորները ինձ ինչ կտան, առաջին հերթին սա իմ կյանքն է, իմ բիզնեսն է, առաջին հերթին ես եմ պատասխանատու դրա համար։ Հաստատ ոչ մի սպոնսոր չի գալու ինձ անընդհատ սենց հրի ասի աշխատի, որովհետև մարդկանց ներվերը հանած չի, չէ։ Ես եմ եկել այստեղ գումար աշխատելու, բնականաբար ես պիտի ամբողջ ջանքերս գործադրեմ, որ հասնեմ իմ ուզած արդյունքին։ Ես պիտի ունենամ իմ ինչուն, թե ինչի համար եմ ես հիմա այստեղ գտնվում։ Իմ սպոնսորը կարող է իմանալ, թե ինչու, բայց դա իրեն այդքան էներգիա չի հաղորդի, ինչքան ինձ է տալիս էներգիան, որ ես անպայման անեմ այն ամենը, ինչ որ ուզում եմ։ Հասկանում եք։ Իմ ինչուն, դա միայն իմ ինչուն է։ Ճիշտ է, կարող է շատ մարդիկ լինեն նման խնդիրներով, բայց ամեն մարդու այդ իր ինչուն տարբեր ձևերով է ոգևորում։ Մեկին կարող է այդ նույն ինչուն տա շատ մեծ էներգիա, բայց այն մյուսին կարող է ուրիշ ինչու տա այն էներգիան, որի համար ինքը այստեղ է։
Ջանը, Գոլլեսրելեն բազատում են, պապա ջրի հետ խմելա ոյ, թունավորվելա։ շունիկ, ինչ է ստից պտից խոսում, կներեք, ես եթերը կպահպանեմ, բայց ոչ երկար, եթերը պահպանելու եմ մի օր ու կջնջեմ, որպեսզի միանալու ժամանակ բոլորը միանան։ Այսօր ճիշտ է ուշ միացանք, որովհետև տեխնիկական խնդիրներ կային, բայց ամեն դեպքում ես ասել էի, որ պիտի եթեր լինի ու խմբում հենց որ եթերը սկսվում է, բոլորի մոտ ցույց է տալիս։ Այնպես որ խնդրում եմ, որ մյուս անգամ միանաք ժամանակին։ Ուրեմն տեսեք, շատերը կան, որ մտածում են հիմա ֆոտոս դնեմ, սիրուն պոստ գրեմ, բոլորը կտեսնեն ու կսկսեն հետաքրքրվել։ Ասեմ, որ դա շատ սխալ մոտեցում է, որովհետև ոչ բոլորը չի, որ ձեր ընկերների շարքում տեսնում են ձեր պոստերը։ Առաջին հերթին իրենք օրինակ ինձ մոտ կոնկրետ լենտայում դրված է այն ինֆորմացիան եմ ես տեսնում, ինչին որ ես տվել եմ առաջնահերթ կարևորություն։ Ես ցանկացած էջ, որ մտում եմ, ինձ հետաքրքիր է այդ էջը, որպեսզի այդ էջի բոլոր նորությունները ինձ մոտ ցույց տա, ես նշում եմ առաջնահերթությունը, որպեսզի ամենաառաջին հերթին հենց այդ էջի ինֆորմացիան ինձ մոտ ցույց տա։ Բնականաբար ես շատ ընկերներ ունեմ, որ ամեն օր պոստեր են գրում իրենց էջում, բայց ես իմ էջում չեմ տեսնում դրանք, որովհետև ես տեսնում եմ այն, ինչը ինքս եմ ընտրել։ Նույն կերպ շատ հնարավոր է, որ դուք ձեր էջերում գրում եք այդ պոստերը եւ միայն աշխատեք այդ պոստերով ու մտածեք, որ մարդիկ կտեսնեն, կհետաքրքրվեն, բայց ձեր ոչ մի ընկերը, հա, կամ շատերը ձեր ընկերներից չտեսնեն ձեր գրածները։ Այնպես որ եթե դուք միայն աշխատում եք դրանով, դա շատ սխալ տարբերակ է։ Ես կոնկրետ ոչ մի ընկերներից գրած պոստերը հիմնականում չեմ տեսնում։ Որովհետև ես տեսնում եմ հատուկ այն էջերի ինֆորմացիան, որին դրել եմ առաջին կարևորության։ Այնպես որ այս պահը շատ ուշադիր եղեք եւ հույսներդ մի դրեք, որ միայն պոստերով կարող ենք մարդկանց հրավիրել եւ հեսա մի հատ թեյի վերաբերյալ պոստ դնեմ, մարդը կկարդա, ինքն էլ կուզենա։ Իմացեք, որ դրանից ավելի կարևոր տարբերակ կա աշխատելու եւ պիտի դրա վրա շատ ուշադրություն դարձնեք։ Ես գիտեմ, որ ծանոթների ցուցակ ասվածը շատերին վանում է, բայց ասեմ, որ ամենաարագ հաջողության հասնելու տարբերակը հենց դա է։ Ես ինքս երբեք չեմ աշխատել ծանոթների ցուցակով, երբեք։ 3 տարի ցանցայինում եմ, սկսել եմ սոցցանցերից, մինչև հիմա աշխատել եմ սոցցանցերով։ Բայց այսուհետ ես պիտի զանգահարեմ իմ ծանոթ մարդկանց կամ գրեմ։ Ինչի, որովհետև հասկանում եք, նախ դուք չեք կարող ոչ մեկի փոխարեն որոշում կայացնել, իսկ այն, որ մտածում ենք զանգենք կամ գրենք, մեկա չի համաձայնվելու, ավելի լավ է չզանգեմ, այդ դա հենց այդ նույն մտածելակերպի, սխալ մտածելակերպի արդյունքն է, որի մասին ես քիչ առաջ ասացի։ Այսինքն այդ ռուսերեն բառ կա, չէ, բլոկ անգլերեն ասած, մենք արդեն իսկ մեր ուղեղի համար բլոկ ենք դնում, որ այդ մարդը պիտի ուզենա։ Բայց կարող է շատ լավ էլ հետաքրքրվում է այդ մարդը, դուք չգիտեք իր մոտ այդ պահին ինչ վիճակա գտնվում։ Կարող է դուք գիտեք իրան որպես շատ լավ հաջողված մարդ, ով մեծ առաջընթաց ունի իր զբաղեցրած գործում, հա, բայց այս պահի դրությամբ կարող է այդ մարդու մոտ սկսվել են շատ խիստ ֆինանսական խնդիրներ ու ինքը փնտրում է ինչ-որ լրացուցիչ բան։ Դուք ինչի եք միանգամից ձեր ուղեղի մեջ այդ բլոկը դնում, որ այդ մարդը անպայման չի ուզելու, ինքը հրաժարվելու է։ Ամեն ինչ սկսվում է այստեղից։ Եվ հաջողությունները, եւ անհաջողությունները, ամեն ինչը սկսվում է առաջին հերթին ձեզանից։ Մի սպասեք, որ ձեզ վերևից ինչ-որ պետքա օգնեն, ձեզ անընդհատ ինչ-որ ուղղություն ցույց տան։ Մի բողոքեք ձեր վերևի սպոնսորներից, ամենաառաջին հերթին էլի եմ ասում, դուք եք պատասխանատու ամեն ինչի համար։ Դուք եք պատասխանատու ձեր ուղեղի մտածելու համար։
նայեք անընդհատ մոտիվացիոն վիդեոներ, նայեք դրական ֆիլմեր, նայեք, կարդացեք միայն գրականությունը դրական, կարդացեք ուսուցանող գրքեր, կարդացեք տարբեր հաջողակ մարդկանց պատմությունները, դրանք ձեզ ուժ կտան ու դրանք կփոխեն ձեր կյանքի վերաբերյալ ձեր մտածելակերպը։ Կարդացեք հաջողակ մարդկանց պատմությունները, որովհետև ես համոզված եմ, որ դուք կարդաք, ձեզ պիտի թվա, որ դուք արդեն կարդացել եք դա։ Կամ լսեք աուդիո գրքեր, ես օրինակ կարդալու հետ այդքան սենց ասեմ, մի քիչ համբերատար չեմ համբերում կարդալ, YouTube-ում այդ նույն գրքի վիդեո աուդիո տարբերակը դնում եմ ու արագացված լսում եմ, որովհետև ես արդեն դանդաղին սովոր չեմ, էլի, սիրում եմ արագը։ Դրեք լսեք տարբեր մարդկանց, հաջողակ մարդկանց, միլիոնատերերի պատմությունները, դրեք լսեք ու կտեսնեիք, որ համեմատեք, չէ, բոլորի մոտ նույն պատմությունն է համարյա, բոլորի մոտ, կզգաք, որ ասենք, ինչ-որ ծանոթ պատմություն էր, այն մյուսին է, որ լսեք, կզգաք, որ էդ էլ է ծանոթ պատմություն, դուք արդեն ոնց որ մի անգամ լսած լինեք դա, այն մյուսին, որ լսեք, էլի կզգաք, որ էլի շատ բաներով իրենք նման են իրար, որովհետև բոլոր մարդիկ հաջողության հասնելուց առաջ մի լավ իրանք տառապել են, իրենք անցել են շատ դժվարությունների մեջով, շատ, եղել են շատ վատ իրավիճակում, ու հենց դա էլ հանդիսացել է իրանց ինչուն, որ մարդիկ սկսել են փոխել իրենց կյանք։ Այ հենց դրանով մարդիկ գտել են իրանց ինչուն, որովհետև չեն ուզեցել այդ վիճակում այլևս մնալ։ Դրա համար փոխել են իրենց կյանքը։ Հիմա ձեզ հանձնարարություն, որպեսզի գտնեք ձեր այդ ինչուն, ինչն է ձեզ ստիպում, կամ ինչը ձեզ կստիպի, այդ լացելու աստիճան ձեզ կստիպի, որպեսզի դուք սկսեք գործել ավելի վստահ, ավելի հագեցած, հա, ու ավելի մեծ հավատով, որովհետև մինչև չհավատաք, դուք այս գործում հաջողության չեք հասնի։ Ամենակարևոր բանը հենց հավատն է, հավատը ձեր գործին, հավատը ձեր լիդերներին, հավատը ձեր պրոդուկտին, հասկանում եք, մարդը, նույնիսկ այն ամենահրաշք բանը, եթե ինքը օգտագործի, եթե չհավատա, շատ հնարավոր է, որ իրան ոչ մի արդյունք չտա։ Ես ասեմ ձեզ, ներշնչանքով մարդիկ նույնիսկ իրենց բուժել են ամենաայն ծանր հիվանդություններից։ Այ դա հենց հավատն է, որ մարդիկ հավատացել են իրենց բուժմանը, հավատացել են իրենց արդյունքին։ Ու նույնը ձեզ եմ ասում, հավատացեք ձեր պրոդուկտին։ Այստեղ միայն այն մարդիկ հաջողության չեն հասնում, ովքեր չեն հավատում պրոդուկտին, չեն հավատում ընկերությանը, ու այդ մարդիկ չունեն այն ամենակարևոր ինչուն, ինչի համար են իրենք այստեղ։ Ու այդպես էլ ոչ մի բան չհասկանալով այդ մարդիկ գնում են։ Ոչ մի բան։ Այսինքն իրենց համար սա այսպես ասած ոնց որ խաղ լիներ, հա, որ ասում է եկա, տեսա, հաղթեցի, հիմա իրանք եկան, տեսան ու գնացին։ Դրա համար այդ մարդկանց վրա ես չեմ ֆիքսվում։ Բայց ամեն դեպքում հաստատ համոզված եմ, որ այդ մարդիկ ուրիշ տեղ էլ իրանք էլի կիսատ են թողնելու, հետո էլ ուրիշ տեղ գնան։ Իմ կյանքում շատ եմ ես այդ ձև մարդկանց տեսել, որ ամեն ինչը սենց կիսատ պռատ։ Ես երկու ընկերություն երբ լքել եմ, ես ինքս ընդհանրապես շատ ստաբիլ մարդ եմ։ Ես երկու ընկերություն լքել եմ նրա համար, որովհետև ես դադարել եմ սիրել այդ ընկերությունները։ Ես դադարել եմ հավատալ այդտեղի պրոդուկտին եւ այդտեղի ընկերությանը, հա, սենց ասեմ։ Դադարել եմ հավատալ, հասկանում եք։ Իսկ եթե մարդը գտնվում է այստեղ, եթե ինքը հավատում է իր պրոդուկտին, եթե ինքը հավատում է իր ընկերությանը, եթե ինքը հավատում ու վստահում է, որ ինքը այստեղ պիտի հաջողակ լինի, անհնար է, որ մարդը որոշ ժամանակից չհասնի իր դրած նպատակակետին։ Այսինքն առաջի հերթին ձեր ուղեղն է, որ դուք պիտի այդտեղ մտցնեք ձեր հաջողության գաղափարը։ Որպեսզի դուք դառնաք հաջողակ մարդ, դուք առաջին հերթին պիտի սկսեք մտածել արդեն որպես հաջողակ մարդ։ Եթե դուք ուզում եք դառնալ հարուստ, դուք պիտի ձեր մտածելակերպը փոխեք ու սկսեք մտածել ինչպես հարուստ մարդ։
Հասկանում եք։ Սա շատ կարևոր փաստ է, որ դուք ձեր մեջ պիտի մտցնեք այդ գաղափարը։ Սկսեք մտածել ինչպես հաջողակ մարդ։ Ձեզ չգիտեմ, տեսել եք այդ պատմությունը։ Մեր մոտ կա Կամալովիչը, մեր Վառնամի պարտներներից է։ Այդ մարդը աշխատել է պահակ։ Սովորական ցածր աշխատավարձով պահակ։ Բայց ամեն օր ինքը գործի գնալուց հագել է կոստյում, սպիտակ, շատ կոկիկ եւ իրեն պահել է այնպես, որ շրջապատում տեսնողները մտածել են, որ ինքը մեծահարուստ մարդ է։ Ամբողջ կյանքում այդպես։ Ու եկել է մի պահ, երբ ինքը ծանոթացել է ցանցային բիզնեսին ու դարձել է շատ հաջողակ ու շատ հարուստ մարդ։ Բավականին լավ լիդեր ու բավականին լավ գումար վաստակող։ Դա եկել է նրանից, որ ինքը հենց այն պահակ ժամանակվանից սկսած արդեն իսկ ինքը մտածում էր, ինքը իրեն հավատացրել էր, որ ինքը հաջողակ ու հարուստ մարդ է։ Կողքից տեսնողները բոլորը ձեռ էին առել իրեն։ Բայց մեկը ինքը ոչ մեկին ուշադրություն չէր դարձրել։ Ամեն օր իր սպիտակ կոստյումով, կոկիկ հագնված, գնում էր իր պահակի գործն էր անում, հետո նորից հետ էր գալիս։ Եվ ահա թե ինչի հասավ մարդը։ Այնպես որ առաջի հերթին ձեր բոլոր հաջողությունների ու անհաջողությունների պատճառը հենց դուք եք ձեր մտքերով։ Ձեր ուղեղը ուղեք ճիշտ ուղղությամբ։ Ձեր մտքի աշխատանքը դուք ինքներդ ղեկավար եք։ Ենթագիտակցորեն շատ բան մենք չենք կարողանում անել, հա, բայց գիտակցությունը մեր հոտեղն է։ Մենք կարող ենք ստիպել մեզ մտածել մեր ուզած ուղղությամբ։ Եթե չեք կարողանում դուք դա անել, շատ գրականություն կա ու շատ վիդեոներ կա, որ կարող եք նայել դուք ինքներդ ձեզ փոխել։ Առաջի հերթին դա ինքնազարգացման եւ ասեմ ձեզ, որ նույն ձևով դուք կարող եք եւ ընտանեկան հարաբերություններ, եւ սեր, եւ բիզնես, ցանկացած ոլորտում դուք կարող եք հենց աշխատելով ձեր մտքերի հետ, դուք կարող եք կառավարել ձեր ամեն ինչը, բոլոր բնագավառները, ոչ միայն բիզնեսի, այլ նաև եւ անձնական հարաբերությունների եւ երեխաների հետ կապված դուք ձեր մտքերով այդ ամեն ինչը կարող եք ղեկավարել։ Ուղղակի սովորեք ճիշտ մտածել։ Սովորեք ճիշտ մտածել ու ձեր մտքերը ճիշտ ուղղությամբ ուղղել, նայել ճիշտ ուղղությամբ։ Ուրեմն, տեսեք, եթե ձեր ծանոթները մերժում են, հա, ձեզ մի վարքյան, մի ջան, չեմ ուզում, ես արդեն քսել եմ, չեմ ուզում։ Այդ ուրիշ գույն է, չեմ ուզում ես դա։ Հա, ես չեմ ուզում կապույտ։ Ենթադրենք դուք ձեր ծանոթներին առաջարկ եք անում, առաջարկում ենք 3 տարբերակ։ Կամ դու առնում ես ինձանից պրոդուկտ, կամ դու դառնում ես իմ բիզնես գործընկերը, կամ եթե այդ 2 տարբերակը քեզ հարմար չի, ես առաջարկում եմ 3-րդ տարբերակը։ Իմ նկարը ռիփոստ արա քո էջում, դու իմ մոտ ընկերն ես, չէ՞, ասենք ձեր մոտ ընկերներին այսպես կարող եք դուք ասել, դու իմ լավ մոտ ընկերն ես, չէ՞, դու իմ լավ ես, չէ՞ ուզում։ Իմ post-ը, որտեղ որ ասենք, հիմա ես սկսեմ Ես սպասեմ հենց Իսկ տեսնում եմ ներկում եմ։ մի արա, միլ։
Երեք տարբերակ ենք առաջարկում։ Երեք տարբերակ։ Սա վերաբերում է մեր մտերիմ մարդկանց։ Կամ ինձանից պրոդուկտ վերցրա գնի, ավելի ճիշտ ինձանից չէ, էլի հղումը կուղարկեմ, այսինքն դարձիր իմ հաճախորդ, կամ դարձիր բիզնես գործընկեր, միացիր իմ բիզնեսին, կամ էլ քեզ մի խնդրանք, ես post կգրեմ հիմա, նկարս տեղադրեմ, քո մոտ ուղակի դու repost արա, եւ մի քանի բառով գրի, որ ենթադրենք ընկերուհիս զբաղվում է օգնում է մարդկանց գումար վաստակել, ովքեր ունեն գումար վաստակելու կարիք, կարող եք դիմել իրեն։ Կամ ընկերուհիս ենթադրենք մի ամիս օգտագործելով իրենց թեյը նիհարել է 5 կիլոգրամ, ովքեր ունեն ավելորդ քաշի խնդիր, կարող եք դիմել իրեն։ Հասկանում եք։ Սրանով մեծանում է ձեր ծանոթների շրջանակը շատ մեծ։ Այսինքն, եթե դուք ինքներդ չեք արդեն էլ չունեք մարդիկ, ում որ դուք կարող եք զանգել, դրանով ձեր ընկերները ուրիշներին հաղորդել այդ ինֆորմացիան, հա, եւ սրանով մասշտաբային ուղղակի մեծանում է այն մարդկանց թիվը, ովքեր կարող են տեսնել ձեր գրառումը։ Եվ դա շատ ուժեղ գործիք է, որ մենք ստացանք Հանա Կանտերայից իր աշխատելաձևը, սա շատ լավ խորհուրդ էր, որ կարող է բերել շատ մարդկանց դեպի ձեզ։ Երեխեք, արձագանք չեմ տեսնում, ինձ լսում եք դուք, մի հատ խնդրում եմ կոմենտներում գրեք, որովհետև որ չեք գրում, ինձ թվում է չեք լսում։ Նորմալ տեսնում, նորմալ լսում եք։ Շատ լավ։ Նաև, տեսեք, մի շատ կարևոր ու շատ լավ բան էլ կա։ Սովորեցրեք մարդկանց վաճառել ընդհանրապես ամեն օր մի պրոդուկտ։ Ուղղակի այդ գաղափարը թող մարդը ծանոթանա այդ գաղափարին, որ ամեն օր ընդհանրապես մեկ պրոդուկտ վաճառելով մենակ մի պրոդուկտը $20 արժի, չէ՞, ավելի $20 ձեզ գալիս է։ Մենակ մի պրոդուկտից։ Եթե մարդը ամեն օր վաճառի ընդհանրապես մեկ պրոդուկտ, ամեն օր կստանա $20։ Դա մարդուն բերում է ամսական $600 եկամուտ։ $600։ Այսինքն սա շատ լավ սիստեմա է, թե ոնց կարող եք մարդուն բացատրել, թե ինչպես ինքը կարող է ամսական վաստակել $600 գումար։ Եթե կվաճառվի 2 պրոդուկտ, այսինքն կունենա 2 հաճախորդ օրական, բնականաբար նրա եկամուտը կկազմի արդեն ոչ թե 600, այլ $1200։ Սա ամենապրիմիտիվ բաներից է, որ ես ձեզ ասում եմ։ Ամենապրիմիտիվ, այսինքն բացատրելու առումով պրիմիտիվ, հա։ Մարդուն կարող եք ասել, ուզում ես ամսական $600 եկամուտ ստանաս։ Օրական ընդհանրապես մի պրոդուկտ ես վաճառում։ Մի հոգու։ Ընդ որում ձեր հաճախորդները, որ արդեն այդ հաճախորդները գան, փորձեն, հավանեն, իրենք սկսում են արդեն մշտական օգտվել։ Այսինքն այս գաղափարը դուք հաղորդեք ձեր մարդկանց, ձեր նորեկներին, եթե այստեղ չեն ու չեն լսում հիմա, փոխանցեք ձեր թիմերին, որ ընդհանրապես օրական մեկ պրոդուկտ վաճառելով մարդը մի ամսում կարող է ստանալ $600 եկամուտ։ Ամսական 600։ Եթե ուզում է 1200, խնդրեմ, կարող է օրական 2 պրոդուկտ վաճառք անել։ Սա շատ լավ միտք է, շատ լավ, որ կարելի է մարդուն ուղղակի սովորացնել, թե ինչպես ինքը վաստակի այդ $600-ը իր ուզած։ Ինչ է պետք անել, ընդհանրապես
մի պրոդուկտ վաճառել, մի դա կլինի թեյ, դա կլինի էներջի, դա կլինի չգիտեմ ինչ, հա, հիմա պրոդուկտները շատանում են եւ մեր գործը ավելի է հեշտանում, բայց մի բան էլ ասեմ, ինչքան պրոդուկտները շատանում են, միևնույն է, ես առաջին հերթին մարդկանց թեյն եմ առաջարկում։ Ինչու, որովհետեւ ցանկացած օրգանիզմ առաջին հերթին պիտի մի հատ մաքրվի, որ հետո ինքը կարողանա ընդունի իրեն տված այդ վիտամինները կամ սնունդը, հա, որ մենք ասենք առաջարկում ենք արդեն էներջին եւ այլն եւ այլն։ Այդ ամբողջ վիտամինային կոմպլեքսը կլանվելու համար նախ պիտի մարդու բջիջները ազատ լինեն, մաքուր լինեն դրանք կլանելու համար։ Ենթադրենք սա բջիջն է, եթե ինքը կեղտոտված է, այդ վիտամինները չեն մտնի իր մեջ։ Կգան կողքով կանցնեն։ Բայց եթե ինքը մաքուր է, արդեն այդ վիտամինները գալիս են ու կլանվում են այդ բջիջների կողմից։ Սա նկատի ունեցեք։ Ես առաջին հերթին ցանկացած մարդու, ով հետաքրքրվում է, ես կոնկրետ ինչ եմ արել ու միջև հիմա ես ինչ եմ անում, ասեմ ձեզ, ես արդեն մի շաբաթ կլինի երևի, որ բացի թեյից ոչ մի բան չեմ օգտագործում, որովհետև չունեմ այս պահին, սպասում եմ կաթիլներս նոր պիտի բերեն։ Բայց ես նույնիսկ հիմա էլի միջև մյուս ուրիշ բան հետո օգտագործել, ես միայն թեյով էլի մեկան իհարում եմ։ Ու ես ինձ շատ լավ եմ զգում։ Ես սկսել եմ թեյով ու հասել եմ արդյունքի։ Այսինքն ինչքան ուզում եմ մեր պրոդուկտները ավելանան, ճիշտ է մեր գործը հեշտանում է, որովհետև բացի նիհարելը շատ մարդիկ ունեն շատ խնդիրներ, օրինակ սպիրուլինան երակների համար շատ լավ է։ Իսկ երակային հիվանդությամբ մենք շատ մարդիկ գիտենք, հա, կոնկրետ իմ հարազատ մայրը ինքը ունի երակային հիվանդություն։ Ու ես արդեն պիտի վերցնեմ, նախ իր մեջ 90 կապսուլա է։ 90 կապսուլայից ոնց ուզում ա լինի 10-ը, ես 30 է, ես կխմեմ 30-ը, ամուսինս կարող է խմել 30-ն էլ մայրս։ 3 մարդ կարող է ուղիղ մի ամիս օգտագործել դա։ Եվ ինքը շատ լավացնում է առողջական վիճակը։ Երակների համար էլ է շատ լավ, իսկ երակների խնդիր էլի եմ ասում, շատ մարդիկ ունեն։ Այնպես որ ընդհանրապես պիտի հավատալ պրոդուկտին, հավատալ ձեր գործին, գտնել ձեր ինչուն ու ինչի համար եք դուք անում այդ ամեն ինչը։ Եվ իմ ասած այս տարբերակը օգտագործեք, այդ 3 տարբերակները, որ մարդուն առաջարկում եք, ծանոթ մարդուն, օգտագործեք այդ տարբերակը եւ կտեսնեք ինչքան կմեծանա ձեր ծանոթ մարդկանց շրջանակը։ Ծանոթ մարդ ասելով, էլի եմ ասում, պարտադիր չի ձեր հենց այն մարդուն դուք անմիջապես իրական կյանքում տեսել եք։ Ձեր Facebook-ի ընկերները ձեզ համար ծանոթ մարդիկ են, որոնց հետ դուք շփվել եք մի անգամ գոնե, կամ կարող է ընկերացել եք, բայց չեք շփվել, շատ առիթ է, որպեսզի շատ լավ առիթ է, որպեսզի դուք այդ մարդկանց հետ ծանոթանաք, շփվեք, առաջարկեք, հա։ Իսկ ձեր այն ամենամտերիմ մարդկանց դուք կարող եք նաև այդ տարբերակը առաջարկել։ Խնդրում եմ, ինձ օգնես։ Եթե դու չես ուզում ոչ օգտվես իմ պրոդուկտից, ոչ միանաս մեր բիզնեսին, հա, դառնաս ինձ գործընկեր, գոնե քո էջում դիրես ինֆորմացիան, որ ասենք ես զբաղվում եմ այդ գործով, մարդիկ քո շրջապատն էլ այդպես թող իմանան, ում կհետաքրքրի, նրանք արդեն ինձ կդիմեն, ես ինֆորմացիան կտամ։ Սա շատ լավ տարբերակ է, շատ լավ։ Ու ասենք դուք այդպես ոնց որ ուրիշների միջոցով եք, էլի, ձեռք բերում հետաքրքրված անձանց, ձեր մտերիմների, ձեր ընկերների միջոցով ձեռք եք բերում արդեն հետաքրքրված կամ միգուցե գնորդ կամ միգուցե բիզնես պարտներների։ Տեսեք, որպեսզի դուք հասնեք հաջողության, դուք պիտի մշտական այդ հավատը ձեր մեջ լինի, մշտական։ Դուք պիտի լինեք նպատակասլաց, դուք պիտի հստակ իմանաք ձեր նպատակները, դուք պիտի հստակ պլան մշակեք ու ուղեղը կարողանաք ուղղել ճիշտ ուղղությամբ, հա, ձեր մտքերը։ Երբեք չբողոքեք ձեր սպոնսորներից, որովհետև եմ ասում, ձեր կյանքի համար առաջին հերթին դուք եք պատասխանատու։ Երբեք չբողոքեք ինչ-որ ընկերությունում կատարվող թեկուզ ժամանակավոր խնդիրներից։ Տեսակ, այս դաստավկաների պահը եղավ խնդիր, չգիտեմ, քարտերի հետ կապված եղավ խնդիր,
Բայց Արջան հիշում եմ, այսօր Ձիաննային կգրեմ ես քո քարտի համար, չեմ մոռացել։ Ուզում եմ ասեմ, լիքը խնդիրներ ցանկացած տեղ, ինչի կյանքում չեն լինում, ընտանիքում չեն լինում խնդիրներ։ Ընտանիքում ամեն մեկիդ ընտանիքում երբեք խնդիր չի եղել։ Դե սա էլ մի ընտանիք է, դուք հիմա գտնվում եք նաև այս ընտանիքում։ Հետևաբար ցանկացած խնդրի դուք պիտի վերաբերեք ինչպես նորմալ երևույթ, որ կարող է պատահել նաև այդպես։ Եվ եթե դուք այստեղ եք, ուրեմն պատրաստ լինեք ձեր ամբողջ խմբով հաղթահարելու այդ բոլոր խնդիրները։ Հասկանում եք։ Դուք ասենք, ես համեմատական կարգով ասեմ, ոնց որ ընտանիքում մի փոքր խնդիր լինի, ու դուք թողնեք գնաք այդ ընտանիքից։ Նույն բանը էլ այստեղ է։ Ընկերությունում, ասենք կոնկրետ եղավ առաքման հետ խնդիր, բայց լուծվեց, չէ՞ այդ խնդիրը։ Այնպես որ դուք ոնց որ ինչ որ մի փոքր խնդիր լինի, դուք վեր կենաք գնաք ընկերությունից։ Ասեմ ձեզ, որ շատ մարդիկ հենց իրենք հեռացել են այն պահին, որ այդ փոքր խնդիրը հենց լուծվելուց հետո իրենց ամենաբարձր պիկին էին հասնելու, բայց իրենք թողել գնացել են ու լիքը փող են կորցրել, հասկանում եք, այսինքն այստեղ ամենաբարձր աստիճանին հասնում են մարդիկ, այստեղ չէ, ընդհանրապես կյանքում, ովքեր մինչև վերջ հաստատակամ գնում են իրենց նպատակներին։ Այսօր ես մի պատմություն էի կարդում, ուրեմն այդ պատմության մեջ բացատրում էր, որ այդ մարդը, ներկայացնում էր, պատմում էր այդ մարդու մասին, որ այդ մարդը ուրեմն շատ մեծ սեր ա ունեցել գազավորված ըմպելիքների հանդեպ եւ որոշել է իր սեփական արտադրությունը հիմնի, սկզբից հիմնել է, անունը դրել է One Up, make up, UP։ Դա անհաջողակ պրոյեկտ ա եղել, հետո ինքը ուրիշ պրոյեկտ ա հիմնել, անունը դրել է 2 Up, 2 Up։ Այդ պրոյեկտն էլ չի հաջողել։ Հետո անունը փոխել է մի որոշ ժամանակից, դրել է, չէ, կներեք, մեկից չէր սկսում, ոնց որ թե 3, 4, 5, հա, 3, 4, 5 up, հա, 5 up, հետո էդ էլ էր անհաջող, արդեն այդ մարդը ոնց որ կամաց հիասթափվում էր, բայց նորից էլ իր նպատակին գնալու համար, այդ մարդը ստեղծել է մի հատ էլ 6 up, այսինքն 6 up, այդ պրոյեկտն էլ է անհաջողակ եղել ու փակվել է, վերջ, այդ մարդը հիասթափվեց, էլ ոչ մի բան ինքը չարեց, վերջ, այդ մարդը հիասթափվեց, որոշ ժամանակ անց, ինչ-որ մի ուրիշ մարդ վերցնում է և ստեղծում այդ խմելու, հա, գազավորված ըմպելիքների ընկերություն և անունը դնում է արդեն 7 Up, 7 Up, 7 Up, որը բոլորիս հայտնի, հենց 7 Up ըմպելիքն է, որ ընդհանրապես այդ նախորդ ստեղծողը, չէ, նախորդ ստեղծող մարդը, այն որ մի հատ էր մնում ըմպելիք, եկավ հասավ 6-ին, դրանից հետո արդեն հիասթափվեց, էլ չշարունակեց, ու իրենից հետո մի ուրիշը արդեն վերցրեց, անունը դրեց 7 Up ու հիմա այդ ըմպելիքը բոլոր ամբողջ աշխարհում ինքը տարածված գազավորված ըմպելիքը, որը բոլորը սիրում են, խմում են, այնպես որ երբեք հետ մի կանգնեք ձեր դրած նպատակներից, որովհետև դուք չգիտեք, թե այդ ձեր պիկի կետը երբ է գալու, դուք չգիտեք դա, միշտ համառորեն ձգտեք առաջ գնալ, միշտ, որովհետև դուք հենց հիասթափվեցիք, իմացեք, որ ցանկացած ասպարեզում եք դուք այդպես լինելու, ու եթե ուզում եք հաջողության հասնել, ընդհանրապես դուք պիտի ամեն մի դժվարություն սովորեք հաղթահարել, շատ աշխատեք ձեր մտքերի վրա, շատ, ու ուշադրություն մի դարձրեք կողքից շատ մարդիկ ձեզ լիքը բան կասեն, բայց եթե դուք ունեք կոնկրետ նպատակ, գիտեք ինչի համար եք դուք դա անում, ուրեմն գնացեք ձեր նպատակի հետևից։ Աֆրիկայում կոշիկի արտադրություն սկսել է պատմությունը ամեն ինչ մեր։ Այո,
ամեն ինչ մեր մտքերի մեջ է, ամեն ինչ մեր, բայց կոնկրետ այդ պատմությունը ոչ թե մտածելակերպից էր կախված, այլ ուղղակի այդ մարդը համառություն չունեցավ էլ պայքարելու իր նպատակի համար։ Համառություն չունեցավ։ Այստեղ նաև մեր գործում շատ կարևոր է դիսցիպլինան։ Մարդը պետքա կարգապահ լինի, որովհետև այս քաոսային վիճակներով գործողություն անելը եւս էլի ոչ մի արդյունքի չի բերում։ Դու պիտի հստակ իմանաս ինչ ես անում, ինչի համար ես անում։ Ինչ քանակությամբ պիտի անես, ոնց պիտի անես։ Դա շատ կարևոր է, շատ կարևոր։ Միայն, եթե ուսումնասիրեք բոլոր մարդկանց պատմությունները, հաջողակ կտեսնեք, որ իրենք բոլորը եղել են շատ համառ, շատ նպատակասլաց, չկոտրվող ու նաև եղել են շատ կարգապահ։ Առավոտյան մարդիկ են եղել առավոտյան արթնացել են ժամը 5-ին, 6-ին, գիշերները ուշ են քնել, հա։ Ասենք, բայց իրենց առջև դրված պլանը անպայման կատարել են։ Անպայման։ Սա եւս շատ կարևոր բան է։ Ու նայեք, կարևորը օգտագործել այն ամենը, ինչ ունենք։ Տեսակ, մենք սկզբից միայն թեյ ունեինք, օգտագործում էինք միայն մեր թեյը, բայց մենք կարողացանք, չէ՞, միայն թեյով հասնել բավականին լավ արդյունքների։ Հիմա մենք կունենանք նաև ուրիշ պրոդուկտ, օգտագործենք նաև թեյի հետ այդ ուրիշ պրոդուկտների ռեսուրսները։ Ուզում եմ ասեմ, դուք օգտագործեք այն ամենը, ինչ ընկերությունը ընկերության նախագահի, հա, Ջեկի ու Ջոնի ուղիղ եթերները, ունենք երկուշաբթի, չորեքշաբթի Վարլամի եթերները, ունենք շաբաթ օրվա Նինայի եթերը պրոդուկտի գծով, ունենք թիմային կայքը, որ էլի այնտեղ ամեն ինչ կա տեղադրված, ունենք այդ չաթերը, որոնց միջոցով նորեկներին ողջունում ենք, ինֆորմացիա ենք տալիս, տեղեկացնում ենք, շփվում ենք, հասկանում եք, մենք շատ բան ունենք, շատ։ Երբ մենք նոր էինք սկսում, դուք լավ կհիշեք, որ մենք ոչ մի բան չունեինք ստեղծած, ոչ մի բան։ Հետո ստեղծվեց 12 րոպեանոց հոլովակը, հետո մնացած եւ այլ, մենք նույնիսկ պրոդուկտ չունենք, մենք ոչ մի բան չունենք։ Հիմա մենք շատ բան ունենք։ Հետևաբար դուք այնքան գործիք ունեք աշխատելու համար, ընդհանրապես պետքա վերցնել եւ կիրառել այդ բոլոր գործիքները։ Եթերին դու կարող եք հրավիրել շատ մարդկանց, ովքեր կգան, այդ դրական էներգիան կտեսնեն, այդ ամբողջ էներգետիկան կվերցնեն, կշփվեն ուրախ, պայծառ մարդկանց հետ, կզգան ինչա կատարվում, կամաց կսկսեն սիրահարվել ընկերությանը, հասկանում եք։ Այդպես է որ մարդիկ սիրում են ընկերությունը ու չեն ուզում հեռանալ։ Այսինքն շատ հնարավոր է, որ դուք եթերներին հրավիրեք մարդկանց, ովքեր նույնիսկ գաղափար չունեն մեր ընկերությունից, չեն էլ ուզում համագործակցել, բայց այդ եթերներին ներկա լինելով այդ էներգետիկան իրանց այնքան գրավի, որ իրենք էլ ուզենան դառնալ այդ ընկերության մասը։ Հասկանում եք։ Այսինքն ցանկացած գործիք, որ ձեզ տրվում է, դրանք պետքա օգտագործել, դրանք դուք շատ խելացի կերպով կարող եք օգտագործել։ Ու երբեք մի մտածեք, որ հնարավոր չի ինչ-որ քիչ բանով հասնել մեծ արդյունքի։ Մենք արդեն իսկ ապացուցել ենք, որ դրան հնարավոր է հասնել։ Քիչ բանով հասնել շատ մեծ արդյունքի։ Հասկանում եք։ Էնպես որ ուղղակի ճիշտ ձևով աշխատել է պետք։ Ճիշտ ձևով ինֆորմացիան տալ է պետք։ Ճիշտ ուղղությամբ գնալ է պետք։ Օրինակ ես գիտեմ, շատ մարդիկ կան տարբեր ընկերությունների հետ աշխատում են, բայց համոզված եղեք, որ այդ դեպքում ձեր ֆոկուսը լրիվ տարբեր ուղղությամբ ցրվելով, արդեն այն որ դուք մտածում եք, ստեղ ես պետքա հասնեմ այսինչ աստիճանին, դա չեք կարող հասնել, որովհետև ձեր ուղեղը ինքը չի կարող ասենց 1000 կես լինի։ Դա միանշանակ։ Ես ձեզ ասում եմ։ Մարդը եթե դնում է նպատակ, հիմա դուք եթե դնում եք նպատակ դառնալ տնօրեն, չէ՞։ Ձեր ուղեղը պիտի ամբողջը ուղված լինի այդ տնօրենի ստատուսին հասնելու ձեր գործողությունները դուք պիտի մտածեք լրիվ, իսկ եթե դուք սկսում եք արդեն այստեղ, այնտեղ, արդեն այդ կենտրոնացումը ցրվում է ձեր, դուք էլ չեք կարող մենակ դրա մասին մտածեք։ Դուք արդեն մտածում եք, այստեղ
մի քիչ սենց անեմ, մի քիչ ընդեղ անեմ, մի քիչ ընդեղ անեմ, ու սենց ամեն ինչը քաոսային վիճակ է ստացվում։ Կարող է ամենտեղ սենց փոքր ինչ որ հաջողությունների հասնեք, բայց այն մեծ հաջողության մասին, որ դուք երազում եք, ես ձեզ հավատացնում եմ, որ այ սենց խառնի ճաղանջ վիճակով դուք դրան չեք հասնի։ Սա միանշանակ։ Այդ ուղղակի ներքին խապկանք է, եթե մարդիկ մտածում են, որ կարանք տարբեր տեղեր, ասենք, լավ արդյունքների հասնենք։ Այնպես որ էլի եմ ասում, առաջին հերթին դուք ձեր նպատակը պիտի որոշեք, ձեր ցանկությունը, նախ ասեմ, եթե հստակ դուք պլանը ունենաք, դուք այդ պլանով շարժվելուց դուք նույն ժամանակ էլ չեք ունենա։ Ես հիմա նույն ժամանակ չունեմ ուրիշ ինչ-որ բաների մասին մտածելու, կամ ուրիշ ընկերություններում չգիտեմ ինձ չի էլ հետաքրքրում, հասկանում եք, որովհետև ես սիրում եմ իմ ընկերությունը, էլի եմ ասում, չսիրելու դեպքում նոր մարդը մտածում է ինչ-որ ուրիշ բանի մասին, կամ ասենք հիասթափվելու դեպքում, կամ չհավատալու դեպքում, բայց եթե կա հավատը, եթե հավատում եք ընկերության պրոդուկտին, եթե հավատում եք ընկերությանը, այդ ուղղակի անիմաստ է ինչ-որ ուրիշ բաներով, ավելի լավը ձեր ամբողջ էներգիան կենտրոնացրեք ձեր նպատակին, որ հասնեք ձեր ուզածին։ Ոչ թե մի քիչ տեղից պոկենք, մի քիչ ընդեղից պոկենք, սենց փող աշխատենք, բա հետո։ Հասկանում եմ, բոլորիս նպատակը փող աշխատելն է, բայց բացի դա կան նաև արժեքներ, որ այդ արժեքները ուղղակի չի կարելի դավաճանել դրանք։ Եթե ուզում ես գնաս այս ուղղությամբ, դու ուրեմն գնա այդ ուղղությամբ։ Եթե քո միտքը ցրվում է սենց տարբեր ուղղություններով, դու երբեք չես կարա ծակես այն պատը, որ քեզ խանգարում է հասնես այդ արդյունքին։ Պետք է անընդհատ ձեր ուղեղը աշխատի այդ ուղղությամբ։ Անընդհատ ձեր նպատակը պատկերացնեք ու ամբողջ օրը ուղեղի մեջ այդ պտտացնեք։ Եթե հիմա գիտեմ շատերը կան, ստեղ ուզում են ընդհանրենք դառնան տնօրեն։ Ամեն օր անընդհատ առավոտը վեր կացեք մտածեք դրա մասին։ Ու մի ասեք, ես կդառնամ տնօրեն, ես ուզում եմ ասեք, ես տնօրեն եմ TLC-ում, բայց ընկերությունը շեշտեք պարտադիր, որովհետև ես էլի եմ ասում, ես իմ նախորդ ընկերություններում չէի ասում ոչ մի բան, հա, որ ես կոնկրետ տեղ եմ ուզում դառնամ արդյունքի։ Միգուցե հենց դա էր պատճառը, որ ես լքեցի այդ ընկերությունները։ Դա շատ կարևոր պահ է, որ պիտի նաև դուք շեշտեք կոնկրետ որտեղ դուք ինչ եք ուզում ստանալ։ Ու կոնկրետ նշեք, կոնկրետ պլան դրեք ձեր առաջ ու շարժվեք այդ պլանով։ Որ այդ օվկիանոսի պատմությունը չլինի բաց օվկիանոս դուրս գաք նավակով ու չիմանաք ուր եք գնում, ինչքան ժամանակ եք գնալու այդպես, ուր եք հասնելու վերջի վերջո, որտեղ եք դուրս գալու, կամ ընդհանրապես կհասնեք, չեք հասնի, դուրս կգաք, դուրս չեք գա։ Պիտի կոնկրետ հստակ իմանաք ինչ եք անում ու ինչի համար։ Ու ուր եք շարժվում։ Ու դուք իմացեք, որ եթե լինում են խնդիրներ, չպիտի ֆիքսվել այդ խնդիրների վրա։ Այսինքն, եթե կա խնդիր, դուք ոչ թե ասեք խնդիր, կա խնդիր, այլ պիտի մտածեք ոնց լուծեմ ես այս խնդիրը։ Հասկանում եք։ Այսինքն, եթե դուք ուզում եք մեծ լիդեր դառնաք, դուք պիտի հիմիկվանից սովորեք լուծել մանր խնդիրները, որովհետև ինչքան դուք մեծ լիդեր դառնաք, այնքան ձեր թիմը մեծանալու է, այնքան խնդիրներն են մեծանալու։ Իսկ եթե հիմա դուք չեք կարողանում լուծել փոքր խնդիրները, հետագայում դուք արդեն չեք կարող լուծել ավելի մեծ խնդիրները։ Դրա համար խնդիրներից պետք չի վախենալ, ընդհանրապես պիտի ձեր մտածելակերպով, ձեր միտքը դուք սովորեցնեք նրան, որ եթե կա խնդիր, ուրեմն կա նաև լուծում, եւ ես պիտի գտնեմ այդ լուծումը։ Ոչ թե բողոքել, նեղվել, որ այս ինչ բանը սենց չի, այն ինչ բանը նենց չի, այլ մտածել ոնց կարելի է տարբերակ գտնել այդ խնդիրը լուծելու համար, ընդհանրապես այդքան բան։ Մի ֆիքսվեք խնդիրների վրա, մի մտածեք վատ բաների մասին, որովհետև երբ դուք մտածում եք վատ բանի մասին, ավելի շատ եք քաշում ձեզ այդ վատը, հասկանում եք, որովհետև բոլորս էլ լավ գիտենք, մենք մեր մտքերով քաշում ենք այն, ինչի մասին մտածում ենք։ Եթե ես միայն վատ բաների մասին եմ մտածում ու խոսում, բնականաբար գալիս է այն, ինչի մասին ես մտածում եմ։ Եթե ես մտածում եմ մենակ դրական, մենակ էներգիայի մասին, մենակ լավ բաների մասին, բնական է իմ կյանքն էլ է գալիս այդ լավը, որովհետև ես դա եմ կանչում դեպի ինձ, ես դա եմ ուզում ստանամ, հասկանում եք։ Պետք է այդ պահը շատ
նու սենց խորը մտածել, մենակ դրական բաների մասին մտածեք։ Ճիշտ է, կարող է ձեզ ասեն ուղեղը տանջատացա, ոչ մի բանի ուշադրություն չես դարձնում, բայց դա չի նշանակում ուղեղը անջատել, դա ընդհանրապես նշանակում է պոզիտիվ մտածելակերպով ապրել եւ դա նշանակում է մենակ լավը նկատել, հա, մարդը կարող է նայի ծառին ու տեսնի ուղակի ծառ։ Իսկ մեկ ուրիշը կարող է մտածի ծառին, ասի ստեղ կյանք է ապրում։ Այդ ճյուղերը, որ դուրս է գալիս այդ ծառից, չէ՞։ Իրանք չէ, որ ասենք այդտեղ կյանք կա, ծաղկում են հետո ավելի շատ անում են, հասկանում եք, կյանք ապրում է այդ ծառը։ Այսինքն մեկը, որ կարա մտածի որպես ինչ-որ, հա, դե ծառը էլի, մեկն էլ կարա այդ ծառի մեջ կյանք տեսնի։ Այսինքն ամեն մեկի մտածել որոշում է, թե ինքը գեղեցիկը ու լավը ինչի մեջ կտեսնի։ Մեր ամենագլխավոր բանը այն է, որ մեր ուղեղը մտցնենք, որ մենք տեսնենք մենակ լավ բաները։ Ու այդ դեպքում մեր կյանք կգան մենակ լավ բաներ։ Օրինակ հիմա իմ աղջիկը սաղ տունը քանդում է իրար։ Սաղ շորերը իրա փոքր ժամանակվա, որ առանձնացրած դրած էր, լրիվ թափեց գետին։ Բայց ես հիմա չեմ խոսում իրա վրա, աշխատում եմ ուղղակի թեթև տանեմ ու դրական, որովհետև մեկը պետք է հավաքեմ գնա, ինչի իզուր տեղը իմ ներվերը քայքայեմ։ Հասկանում եք, ապրեք դրական, ամեն ինչի մեջ մենակ լավը տեսեք։ Ու բացասական բաների վրա մի ֆիքսվեք։ Էլի եմ ասում, եթե հա, լիլ ոնց չեմ շեշտում, իհարկե շեշտում եմ, բա ես ասեցի, որ ֆիրման շեշտում եմ, որ կոնկրետ ստեղ չէ, կոնկրետ CLC-ում շեշտում ես, որովհետև էլի եմ ասում, նախորդ ֆիրմաներում չէի շեշտում, միգուցե դա եղավ պատճառը, որ ես հասա, ասենք, ավագ տնօրենի, բայց ոչ այնտեղ, որտեղ որ ես էի ասում, որ ես պետք է հասնեմ ավագ տնօրեն, ենթադրենք։ Ես հասա ստեղ, որովհետև այնտեղ ես չէի ասել, ուղղակի նշում էի, ես ուզում եմ հասնեմ ավագ տնօրենի, բայց նշել էի նույնիսկ երբ, հա, մոտավորապես ընկավ այն ժամանակահատվածը, երբ CLC-ում ես հասա, բայց արդեն այստեղ հասա, ոչ թե այնտեղ։ Այնպես որ դա էլ է շատ կարևոր։ Այո, ամեն ինչ սկսվում է տնօրենից, ամեն ինչ։ Տեսեք երեխեք, ու պայծառին ինչ գրում, Լիլ ջան, չհասկացա գրածդ։ Հիմա, նայեք, հիմա ընկերությունում ամեն ինչ շատ լավ է։ Ես ձեզ ասեմ շատ լավ, դուք տեսնում եք ոնց ենք մենք աճում, դուք տեսնում եք նոր պրոդուկտներ են դուրս գալիս, նոր տնօրեններ են աճում, գլոբալնի դիրեկտոր, նոր ամբասադորներ, թիմը մեծանում է, ընկերությունում ամեն ինչ շատ լավ է, շատ։ Ու նորանոր գաղափարներ են գալիս, նոր մարդիկ են գալիս, նոր մտքեր են գալիս, հասկանում եք, ասենց անընդհատ այդ շարժը կա, փառք Աստծո, այս դաստավկաների հետ կապված էր ամեն ինչ կարգավորվեց ու իր տեղն է անգնում ամեն ինչ։ Ուղղակի այն խնդիրները, որ ժամանակավոր խնդիրներ էին, իրանք անցնում գնում են։ Ուղղակի պետք է այդ ժամանակահատվածում ուղեղը մենակ ուղղել դեպի դրական մտածելակերպը ու հավատալ ընկերությանը։ Ես օրինակ վստահ եմ, որ ցանկացած իրավիճակում մեր ղեկավարությունը ամեն ինչ անելու է, որ մարդկանց համար լավ լինի։ Այդ դա հենց իմ հավատն է ընկերության հանդեպ։ Որովհետև ես գիտեմ իրենց, ես հավատում եմ իրենց եւ գիտեմ, որ հաստատ ոչ մի քայլ չեն անի, որ մարդիկ դրանից նեղվեն։ Եթե զգում եք, նույնիսկ CLC-ից գնացողները էլի շատ լավ բանով են անում, շատ լավ են արտահայտվում մեր ընկերության մասին, հա, որովհետև մարդիկ սիրում են այս ընկերությունը, ուղղակի ինչ-ինչ պատճառներով, քանի որ անձնական շահը ավելի շատ է իրանց մոտ, քան ասենք ուրիշներին օգնելու ենթադրենք, այնքան որ արագ ինչ-որ գումար վաստակեն, մի քիչ շատ վաստակեն, բայց ոչ հեռանկարային, հա, բայց նույնիսկ գնացողները շատ դրական են արտահայտվում մեր ընկերության մասին, որովհետև այդ հավատը կա մարդկանց մեջ։ Ես հավատում եմ իմ ընկերության ղեկավարներին, որովհետև տեսել եմ, որ ցանկացած պարագայում իրենք գտել են մի այնպիսի որոշում, որ մարդիկ դրանից միայն գոհ են մնացել ու միայն դրական լիցքեր է փոխանցվել իրենց։
Դե թղթի վրա գրելը միանշանակ, երեխեք, թղթի վրա գրելը պարտադիր է։ Թղթի վրա բոլոր նպատակները պիտի գրվեն, որովհետև ասեմ ձեզ, որ հենց հայտնաբերվել է, որ մարդիկ հիմա դե ավելի քիչ են, չէ, թղթի վրա գրում։ Մարդկանց մոտ հիմա հայտնաբերվել է հիշողության կորուստ, ինչի, որովհետև սկսել են ավելի շատ SMS-ներ գրել, ավելի շատ այդ թվայնացված տարբերակով իրար հետ շփվել, սկսել են աշխեն էլեկտրոնային գրքեր եւ այլն, ու իրանք սկսել են չգրել։ Սկսել են թղթի վրա չգրել, իսկ երբ մարդը ինքը թղթի վրա գրում է, այդ գրելու process-ում ինքը շատ ավելի լավ է տպավորվում ուղեղի մեջ։ Դրա համար խորհուրդ կտամ, տեսեք, ես կոնսպեկտներս լրիվ այսենց ցանկացած տրեյնինգից ես այսենց ձեռագիր կոնսպեկտներ ունեմ։ Ցանկացած տրեյնինգի։ Ես գրում եմ թղթի վրա։ Ես կարամ գրեմ, ասենք, արագ հեռախոսով հավաքեմ կամ բան, բայց ամենաճիշտը սա է։ Եթե ուզում եք ձեզ մոտ լավ տպավորվի այդ ամենը, թղթի վրա գրեք, հետո մի հատ էլ ձեր գրածը կարդացեք։ Դե չեմ ասում, որ այնքան արագ գրում են, հետո չեն կարողանում կարդալ, հասկանալ ինչա գրված։ Տեսեք, երեխեք, էլի եմ ասում, կա 3 բան, որ շատ կարևոր է։ Առաջի հերթին հավատը ձեր հանդեպ։ Դուք պետքա հավատաք ձեր ուժերին, հավատակ, մի խոսքով այդ ամբողջ ձեր էներգիան պետքա լցված լինի հավատով։ Ամենաառաջի բանը հենց հավատն է ձեր հանդեպ։ Եթե դուք հավատ չունեցաք, դուք իմացեք, որ հաջողության չեք հասնի։ Ուր էլ գնաք, որ ընկերություն էլ գնաք, մեկը, դուք եթե կյանքում նույնիսկ մարդը հավատ չի ունենում, ինչ որ լավ բաների չի հավատում, մեկը այդ լավ բաները չեն գալիս իր կյանք։ Այսինքն այդ հավատը շատ կարևոր է, որ դուք հավատաք հենց առաջի հերթին ինքներդ ձեզ, տեսեք, ու հավատացեք, որ այն, որ դուք հիմա գտնվում եք այստեղ, դա պատահական չի։ Մեկին զանգել են, ասել են, ինչ որ մեկը սոցցանցերում պոստ ա տեղադրած տեսել, չէ, հիմա որ ձեզ մի հատ հիշեք, դուք ոնց եք հայտնվել այստեղ, մեկին ինչ որ իր անկերուհին կամ բանը կարող է զանգած լինեն ասած, մեկը սոցցանցերում տեսած լինի, հա, ես էլ կոնկրետ ցանցային բիզնես որ մտել եմ, ես մտել եմ սոցցանցերում տեղադրած հայտարարությունից։ Չգիտեմ, այն մեկը կարող է вообще ուրիշ մարդուց լսած լինի, բայց այն որ հիմա ցանկացածդ գտնվում եք այստեղ, հավատացած եղեք, որ դա պատահական չի։ Ես օրինակ 12 տարի աշխատել եմ բանկում, դուրս եկա ֆիզարցակուրտ ու պատահական չէր, որ հենց այդ օրը ես տեսա այդ հայտարարությունը, միջև այդ ասեմ ձեզ, փաստորեն ես տեղյակ էլ չեմ եղել, որ այդքան հայտարարություններ ա եղել ինտերնետում, այդ բիզնեսի գործի վերաբերյալ, հա, այդքան աշխատանքի հայտարարություն։ Տեղյակ չեմ եղել։ Հետո նոր ես տեսա, որ փաստորեն շատ են այդպես հայտարարություններ դնում։ Ու համոզված եմ, որ այդ պահին, որ ես տեսա այդ հայտարարությունը, դա պատահականություն չէր։ Դա հենց հատուկ նպատակադրված էր, որ ես մտնեմ այդ բիզնես։ Այնպես որ իմացեք, ցանկացած բան, որ ձեզ այդ կյանքում պատահում է, ինքը պատահական չի։ Նույնիսկ եթե կյանքից մարդ է հեռանում, դա էլ էլի պատահական չի, ու չպիտի ասենք, ճիշտ է, տխրում ենք, որ մարդը հեռացավ, բայց ուրեմն դուք համարեք, որ ուրեմն ճիշտը այդպես էր, որ այդ մարդը կյանքից հեռացավ։ Ուրեմն ճիշտը այդպես էր։ Հիմա այստեղ նաև մեր Մարիամն է գտնվում, որի ամուսինը վաղաժամ մահացել է։ Մարջան, ես քեզ կարող եմ ասել, որ ուրեմն այդպես է պետք եղել։ Միգուցե դա պետք էր, որ դու կայանայիր որպես ուժեղ կին, միգուցե դա պետք էր, որ դու որպես անհատականություն ձևավորվեիր ու այդ ուժեղ բնավորությունը, որ դու հիմա ունես որպես անհատ կին, որպես ուժեղ կին, քո մեջ ձևավորվել է հենց դրանից հետո։ Միգուցե ասենք, եթե այդքան բանը քո հետ չպատահեր, դու հիմա չլինեիր այն Մարիամը, որը կաս, որ մեծացրել է այդ երեխեքին մենակ, այդքան դժվարությունների մեջով անցել է, այդքան բանը տեսել է, հասկանում եք։ Այսինքն կյանքում ոչ մի բան պատահական չի լինում։ Ինչ է լինում է, ուրեմն այդպես է ճիշտը ու դուք աշխատեք ցանկացած, եթե նույնիսկ ձեզ դուր չի գալիս, եթե նույնիսկ այդ պահին դուք ձեզ վատ եք զգում, դուք իմացեք, որ դա ուղղված է ձեր իսկ
ինչ որ մի բանի համար դա արվեց։ Ուրեմն ինչ որ մի նպատակ ուներ, որ դա կատարվեց։ Ու ուղղակի ընդունեք դա այնպես, սենց ասեմ, ճիշտ է, տխրում ենք, բայց պիտի ընդունենք, որ դա է ճիշտը։ Եվ կյանքին արդեն նայենք առաջ, չֆիքսվենք դրա վրա, մեր կյանքը չկործանենք, այլ նայենք առաջ, թե որն է լինելու մեր հաջորդ քայլը դրանից հետո։ Դուք միայն լցրեք ձեզ դրականով, միայն լավ բաների մասին մտածեք։ Երևի բոլորդ համակարծիք եք ինձ հետ, որ կյանքում ոչինչ պատահական չի լինում։ Ոչ մի բան էս կյանքում պատահական չի լինում։ Եվ շնորհակալ եղեք, շնորհակալ լինելը եւս բերում է հաջողություն։ Ես օրինակ շնորհակալ եմ իմ թիմից, որ հիմա դուք էստեղ եք, որ գտնվում եք էստեղ, լսում եք ինձ եւ վերցնում եք այն ամենը, ինչ ես տալիս եմ ձեզ։ Շնորհակալ եղեք ձեր ծնողներին, շնորհակալ եղեք ձեր ընտանիքին, ձեր զավակներին, շնորհակալ եղեք ձեր թիմին, շնորհակալ եղեք ձեր սպոնսորներին, շնորհակալ եղեք ամեն ինչի համար։ Ու ինչ կատարվում է, ես ասում եմ, ուրեմն Աստված այդպես ուզեց։ Ուրեմն դա Աստծո կամքն էր, որ այդպես եղավ։ Չէ, օրինակ, եթե նայենք Աննա Կանտերայի կյանքը, եթե նրա հայրը 13 տարեկանում չմահանար, շատ հնարավոր է, որ հիմա ինքը չունենար այն հաջողությունը, ինչ որ ունի այստեղ, չէ՞։ Չէ՞ որ հայրն է իրանց ընտանիքի պահողը եղել, ու եթե շարունակեր ինքը պահել այդ ընտանիքը, նույն ձևի մարդիկ կշարունակեին ապրել, միգուցե Անան էլ սկսեր ինչ որ էլի խանութում բանում իր աշխատանքը շարունակեր։ Բայց չհասներ այն ամենին, ինչին ինքը հասավ այստեղ հոր մահից հետո, որովհետև այլևս չկար այն մարդը, ով պահում էր ընտանիքը, եւ արդեն կար այդ ինչուն իր համար, որը ստիպեց նրան կատարելու այդ գործողությունները ու հասնել այսօր ամենաբարձր աստիճանին։ Այդ ինչուն, որ իր քույրերը սոված ծարավ էին, հագնելու շոր չունեին, որ իր մայրը այդքան տանջվում էր, որ իրենք ապրոց չունեին, տունը տեղափոխվում էին տեղից տեղ, հասկանում եք, այդ դա հենց հանդիսացավ իր ինչուն նա սկսեց ու ինչու հասավ այդ աստիճանին։ Դրա համար այդ ամեն ինչը պետքա սկսվի մեզանից, պետքա սկսվի մեր չէ կյանքը, սա դրսի համար չի։ Եվ նաև շնորհակալ եղեք այն ինֆորմացիային, որ դուք ստանում եք հիմա, որովհետև սա եւս ձեզ տալիս է գիտելիք, չէ՞, ես ձեզ այսօր նոր բաներ ասեցի։ Սա ձեզ տալիս է գիտելիք, սա ձեզ տալիս է մոտիվացիա, սա ձեզ տալիս է ուժ նայելու համար դեպի առաջ, սա ձեզ տալիս է նաև նպատակին հասնելու ցանկություն, սա ձեզ տալիս է նաև ինֆորմացիա, ովքեր չգիտեն, որ պիտի անպայման գրեն իրենց պլանը եւ շարժվեն պլանով, որ հասնեն իրենց նպատակին։ Շնորհակալ եղեք ընդհանրապես կյանքում ամեն ինչի համար, ինչը որ դուք հանդիպում եք։ Կյանքում ոչ մի բան հենց այնպես չի լինում։ Եվ ինչ է լինում է, նույնիսկ վատը, ամեն դեպքում շնորհակալ եղեք, որ տեսեք, ասենք մարդը կարող է գնա, վթարի ենթարկվի, բայց չմահանա։ Ու այդ մարդը սկսի բողոքել, ինչի, բայց այդ մարդը շնորհակալ չլինի, որ գոնե ողջ է մնացել։ Եթե ինքը ողջ է մնացել, ուրեմն դա պատահական չի, ուրեմն ինքը կյանքում ինչ-որ բան ունի անելու, որ ողջ է մնացել։ Դրա համար հերու, որ ասում են հերու տնից տեղից, բայց ցանկացած բանի համար ուղղակի շնորհակալ եղեք, որ այդպես եղավ։ Ուրեմն դա ինչ-որ նպատակ ունի, հենց այնպես չի արվում։ Հենց այնպես ոչ մի բան չի արվում։ Կյանքում պատահականություններ չկան։ Ամեն մի հանդիպում, ամեն մի երևույթ, որ կատարվում է մեր կյանքում, դա ուրեմն իմացեք, որ ինչ-որ նոր բանի սկիզբ է։ Ուրեմն ինչ-որ մի փոփոխության սկիզբ է կամ հատուկ ինչ-որ նպատակով է դա արվում։ Այնպես որ հավատացեք ձեզ, շնորհակալ եղեք եւ նաեւ հավատացեք ընկերությանը, հավատացեք ձեր պրոդուկտին, հավատացեք ձեր թիմին, հավատացեք ձեր լիդերներին, այդ ամեն ինչը շատ կարեւոր է, եթե դուք ուզում եք հասնել հաջողության։
Էլի եմ ասում, ձեր այդ վախերը ձեզ չեն օգնելու, որ դուք գումար վաստակեք։ Այն որ դուք վախենում եք մարդկանց գրել, դա ձեզ չի օգնում, որ դուք գումար վաստակեք։ Այն որ դուք վախենում եք մարդուն զանգեք ու մերժում ստանաք, դա եւս ձեզ չի օգնում, որ դուք գումար վաստակեք։ Եվ եթե դուք եկել եք այստեղ գումար վաստակելու ու մարդկանց օգնելու, վախենալով դուք ոչ մեկին չեք օգնում։ Այդ ինֆորմացիան ձեր մեջ պահելով դուք ոչ մեկի չեք օգնում, հասկանում եք։ Մի հատ որ մարդուն վախենում եք զանգեք, ձեր մեջ մտածեք, թե զանգելով դուք այդ մարդուն ինչ օգուտ կհասցնեք։ Այսինքն, երբ մտածում եք զանգեմ, բա որ մերժի, բա որ լավ վախենում եմ, չեմ զանգի, բա որ մերժում ստանամ, բայց մի հատ հակառակողն էլ մտածեք, որ այդ մարդուն զանգեք։ Ինչքան դրական բան կարաք դուք տակ այդ մարդուն։ Մարդը որ գա այստեղ ինքը ինչքան լավ բան կվերցնի այստեղից։ Կբարելավի իր առողջությունը, կունենա շատ լավ ընկերներ, կշփվի միայն դրական մարդկանց հետ, կստանա դրական էներգետիկա, էլի եմ ասում, այդ ամեն ինչի կարիքը ունեն բոլորը։ Ու իմացեք, որ դուք բոլորին լավություն եք անում, որ իրանց ծանոթացնում եք այդ հնարավորությանը։ Լավություն եք անում, իսկ լավություն անելուց ոչ մեկ վախենալով չի անում այդ լավությունը։ Եթե դուք չեք ասում մարդկանց այս հնարավորության մասին, ուրեմն դուք էգոիստ եք, որովհետև դուք ինքներդ օգտվում եք այդ լավից, բայց ուրիշներին չեք ասում։ Ուրեմն դուք էգոիստ եք, դուք չեք ուզում, որ իրենք էլ օգտվեն ամեն ինչից։ Այս ձևով մտածեք, որ ես էգոիստ չեմ։ Ես ուզում եմ օգնել մարդկանց։ Ես ուզում եմ մարդիկ գան օգտվեն ու առողջ լինեն։ Ես ուզում եմ, որ մարդիկ գան այստեղ ու գումար աշխատեն։ Էլի եմ ասում, սա վերաբերում է նորմալ ընկերություններին, հա, եկեք չշփոթենք, ենթադրենք ուրիշ բաների մասին չեմ ուզում ասեմ, բայց այստեղ դուք վստահ եք, որ ընկերությունը նորմալ ընկերություն է, ընկերությունում ամեն ինչ կա, որ մարդը հասնի հաջողության, եւ դուք մարդուն կանչելուց գոնե գիտեք ուր եք կանչում։ Դրա համար շատ կարևոր է, որ դուք գիտակցեք ձեր մեջ, դուք մարդուն ուր եք կանչում ու վստահ լինեք, որ դուք մարդուն միայն լավն եք առաջարկում ու միայն լավն եք ուզում այդ մարդու համար։ Սա շատ կարևոր փաստ է։ Ձեր մտածելակերպը, երբ որ փոխեք, հենց փոխեք դուք արդեն այդ վախերը լրիվ կանցնեն։ Հենց մտածեք, որ դուք մարդուն լավություն եք անում, ձեր այդ բոլոր վախերը, որ պիտի ասենք զանգեք կամ գրեք ինչ-որ մեկին, ձեր վախերը իրանք կանցնեն լրիվ։ Եվ նաև մի խորհուրդ, գործեք մասշտաբային, այսինքն շատ գործողություններ արեք։ Համոզված եմ, երբ դուք գիտակցեք, թե ինչ եք ուզում, ու դա լինի այն նպատակը, որը ձեզ ուղղակի կստիպի, որ դուք դրա մասին հիշելուց լացեք, դուք այդ պահին ցանկություն կունենաք ամբողջ աշխարհը շուրջ տալու ու կսկսեք արդեն մասշտաբային գործողություններ անել։ Այսինքն շատ մարդկանց գրել, շատ մարդկանց զանգել, սենց որ կուզեք ամբողջ աշխարհը սենց շրջել գլխի վրա։ Մարդկանց օգնել, պատմել պրոդուկտի մասին, պատմել բիզնեսի մասին, հրավիրել, որովհետև դուք գիտակցում եք, որ մարդկանց դրանով օգնում եք։ Մարդկա չի կարողանում երեխեքին պահի, դուք գիտեք, որ չի կարողանում ու դուք գիտեք, որ կա այդ հնարավորությունը, որ մարդը կարող է գումար վաստակել, ասեք նրան։ Ճիշտ է, կմտածեք, ինքը գումար չունի ախր այդ պահին, որ բիզնեսը սկսի, հա, այդ 39,000 դրամը ինքը չունի, որ բիզնես սկսի, ես եթե տեսնում եմ, որ մարդը այդ հնարավորությունը չունի, ես ասում եմ ինձ համար հաճախորդ գտի կամ բիզնես գործընկեր գտի, ես այդ փողը կստանամ, քեզ կտամ, դու կսկսես այդպես բիզնեսը։ Այսինքն ես առաջարկում եմ մարդուն այդ տարբերակը, հասկանում եք, եթե նա ասում է ոչ մի տարբերակ չունեմ, ճիշտ է, ես գիտակցում եմ, որ շատ ուզելու դեպքում ամեն ինչ լինում է։ Ես ինքս շատ դժվար վիճակում եմ եղել, երբ սկսում եմ ես բիզնեսը, ես ինքս հնարավորություն չեմ ունեցել, ես ոչ մի ձև հնարավորություն չեմ ունեցել, բայց քանի որ շատ էի ուզում, այդ հնարավորությունը եղավ։ Այն որ սենց հասկանում եք, ոնց որ օդից ընկած փող լիներ դա, որ ես ներդրեցի իմ բիզնեսի մեջ ու դուք լավ գիտեք, որ ես այդ բիզնեսը սկսել եմ ամենաբարձր գումարով։ Մենք սկսել ենք $525, ոչ թե ասենք 39,000 դրամով, որովհետև ես իմ ամբողջ ուղեղը աշխատացնում էի մենակ այդ ուղղությամբ, մտածում էի ոնց, ես չէի մտածում ինչի ես պետքա վերցնեմ այդ բարձր փաթեթը կամ չէի մտածում ինձ ինչ կտա այդ բարձր փաթեթը
ավելի լավ է փոքրով մտնեմ։ Իմ ամբողջ ուղեղը աշխատում էր այն ուղղությամբ, թե ոնց անեմ, որ ես գտնեմ այն գումարը, որ ինձ պետք է այս փաթեթը վերցնելու համար։ Հասկանում եք։ Այսինքն այդ եկավ հենց իմ ամբողջ ուղեղը ես մենակ այդ ուղղությամբ էի աշխատացնում ու եղավ։ Հասկանում եք։ Կամ ես մարդուն առաջարկում եմ ինձ համար հաճախորդ բեր, ես քեզ կտամ գումար, այդ հավաքի այդ գումարը դրանով սկսի բիզնեսդ։ Կամ առաջարկում եմ, ասենք, գտի մարդ, եթե, չգիտեմ, ուզում ես սկսես, ես կարող եմ քեզ օգնել։ Ես մարդուն առաջարկում եմ տարբերակ, իսկ եթե նույնիսկ այդ դեպքում արդեն մարդը չի ուզում, դա նշանակում է, որ մարդը ուղղակի չի ուզում, պետք չի այդ մարդը ստիպել։ Այնպես որ երեխեք ջան, ճիշտ մտածել է պետք, ճիշտ աշխատել է պետք, պետքա գործել մասշտաբային, պետքա գործել շատ, բայց ոչ թե գործել շատ ու անիմաստ, այլ պիտի դուք գտնեք գործողությունները, որոնք ձեզ բերում են այդ օգուտը, պիտի ճիշտ գործել։ Կարող է մարդը ամբողջ օրը առավոտից երեկո ինչ-որ գործողություններ անի, որոնք նրան ոչ մի օգուտ չեն բերում։ Հա, ամբողջ օրը պոստեր գրի, ամբողջ օրը, չգիտեմ, ինչ-որ բան անի, բայց չանի այն, ինչը որ պետք է իրականում անել։ Ու ինքը չունենալով արդյունք, կասի ես ամբողջ օրը աշխատում եմ, բայց ոչ մի արդյունք չունեցա։ Հասկանում եք, իսկ կարա մարդ լինի, որ մի 5 ժամ, 6 ժամ աշխատի, բայց ճիշտ ձևով ինքը աշխատացնի իր ուղեղը, ճիշտ ձևով աշխատի, ու դա իրան շատ լավ բերի այն ամենը, ինչ որ պետք է։ Այնպես որ միայն, այսպես ասած, սենց շատ աշխատելով չի, պետք է նաև շատ աշխատելու հետ ճիշտ աշխատել, որ դուք արդյունքը տեսնեք դրա։ Հասկանում եք։ Պետք է ոչ թե աշխատել շատ, այլ պետք է աշխատել ճիշտ, որ արդյունքը դուք տեսնեք այստեղ։ Ինձ թվում է, ինչ որ հիմնականում պետք էր այսօրվա համար ասել, ես ձեզ ասեցի, եթե հարցեր ունեք, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, ինչքան ժամանակ է, որ, հա, արդեն բավականին երկար ժամանակ էի, որ խոսում էի, ունեք հարցեր երեխեք ջան, ես ձեզ ուղղակի ցույց տվեցի մի կնոջ պատմություն, ներկայացրեցի, որովհետև ուզում եմ, որ դուք էլ հասկանաք, որ կյանքում անհնար ոչինչ չկա։ Եթե կարողացել է ինքը, կարողացել է ձեզանից ցանկացած մեկը, որովհետև եկեք հասկանանք, որ այստեղ ոչ մի բարդ բան չկա։ Ոչ մի բարդ բան չկա։ Ընդամենը մենք մարդկանց հետ խոսում ենք։ Ընդամենը ներկայացնում ենք մեր պրոդուկտը եւ ներկայացնում ենք մեր բիզնեսի հնարավորությունները։ Ոչ մի ինչ-որ բարդ բան չկա, հասկանում եք, խոսալու կարողություն փառք Աստծո բոլորս էլ ունենք։ Միայն պետքա ճիշտ խոսել։ Այդքան բան։ Եթե ունեք հարցեր, սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Եթե չունեք հարցեր, ձեզ մաղթում եմ բարի օր։ Շնորհակալ եմ, որ ներկա եղաք եթերին, լսեցիք։ Շնորհակալ եմ բոլորիցդ, որ գտնվում եք իմ թիմում։ Ես ձեզ բոլորից շատ սիրում եմ։ Մաղթում եմ միայն դրական մտքեր, միայն հաջողություններ եւ թող բոլորդ հասնեք ձեր դրած բոլոր նպատակներին։ Լավ եղեք։ Ձեզ բարի օր։ Այսօր երեկոյան կլինի Վառնամի եթերը։ Կմասնակցենք նաեւ եթերին, այնպես որ ուսուցումը շատ կարևոր բան է, ուսուցում, մոտիվացիա, այդ ամեն ինչը դուք պիտի ստանաք։ Սկզբից ինչպես եմ սկսել մարդներ գրավել, սկսել եմ նամակներ գրել, նամակներ գրելով եւ հայտարարություններ տեղադրելով, բայց հիմա ճիշտն ասած շատ քիչ եմ այդ մեթոդը կիրառում, հիմնականում ես աշխատում եմ մարդկանց, այսպես հետները խոսելով բացատրել, ներկայացնել ամեն ինչը, աշխատեք դուք ինքներդ մարդկանց հետ շատ խոսել, դուրս եկեք եթերների, մի վախեք եթերից, էլի եմ ասում, ձեր վախերը ձեզ ոչ մի բան չեն բերելու, խոսացեք մարդկանց հետ, ներկայացրեք, փոքրիկ վիդեոներ հանեք, մարդկանց պատմեք, փոքր վիդեոյով մարդկանց ներկայացրեք, թե ինչ կստանան իրենք թեյից, փոքր վիդեոյով մարդուն ներկայացրեք, թե ինչ բիզնես եք առաջարկում,
Փոքր 5 րոպեանոց, 1 րոպեանոց, 2 րոպեանոց, այդպես պրոդուկտից պատմեք, ինչա ներկայացնում, կարաք բաղադրիչների մասին խոսակ, նույնիսկ դուք չերևալով։ Այնտեղ նկարներ կլինեն, ասենք նկարները հավաքեք սիրուն ու պատմեք այդ պրոդուկտի մասին։ Այսինքն ամեն ինչն էլ ընդունելի է, հասկանում եք, այնքան է դուք շփվեք, շատ շփվեք ձեր մարդկանց հետ, շատ շփվեք, որ իրանք ճանաչեն ձեզ այնպիսին, ինչպիսին դուք կաք, որ իրանք ստանան ձեզանից այն դրականը, ինչ որ պետքա, որ դուք փոխանցեք իրանց։ Իսկ պոստեր կարդալով միշտ չի, որ մարդիկ ստանում են այդ ինֆորմացիան, ու այդ էներգետիկան միշտ չի, էլի պոստերի միջոցով, ասենք մարդը միշտ չի, որ կարողանում է փոխանցի այն ինչ որ այսենց խոսալով մարդը իր բոլոր զգացողությունները կփոխանցի դիմացինին։ Բայց էլի եմ ասում, նամակներ գրելը եւս շատ արդյունավետ է, եթե դուք սպամ չեք անում, այսինքն եթե չեք գրում մի անգամից sense առաջարկը շպրտում մարդու երեսին, ընկերացաք, շփվեցիք, բարև ձեզ, ինչով եք զբաղվում եւ այլն, կամ բարև ձեզ, տեսել եմ ձեզ էս ինչ խմբում, ճիշտ ասած շատ հավանեցի ձեզ նկարով, եթե դեմ չեք ծանոթանանք, ինչով եք զբաղվում, ինչ եք անում եւ այլն, ես էլ զբաղվում եմ էս ինչով։ Ձեզ կարող է հետաքրքրի լրացուցիչ գումար աշխատելու հնարավորություն, հեկոկյոնքս եկա։ Ձեզ կարող է հետաքրքրի այդպիսի պրոդուկտ, որ կբարելավի ձեր առողջությունը, կմաքրի ձեր օրգանիզմը, նաև կարող եք ավելորդ քաշից ազատվել։ Ուղղակի մարդկանց հետ խոսել է պետք, ուղղակի շատ մարդկանց հետ խոսել է պետք։ Այդպես ձեր մասշտաբային գործողությունները արդեն կտան իրենց արդյունքները։ Լավ, սիրելիներս, ձեզ Եվս մեկ անգամ մաղթում եմ բարի օր, արդեն անջատեմ ես եթերը, լավ մնացեք, կհանդիպենք ավելի ուշ։